Այսօր ուզում եմ խոսք ուղղել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Ողջունում եմ բոլորիդ, հույս ունեմ, որ այսօրվա եթերը եւ դրա ժամանակ ներկայացած բարձրաձայնումները բոլորիդ սրտին կհասնեն, բոլորիդ գիտակցությանը կհասնեն, բայց իմ ամենամեծ հույսը այս պահի դրությամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանի արձագանքն է, որ պետք է լինի իհարկե adekvat եւ եկեք այդ հույսը, որ մնում է Պանդորայի երկրի ամենաներքևում եւ միակ բանն է, որ մնում է այդարկվում, այդ հույսը եկեք այսօր մեզ բոլորիս օգնական լինի։ Այսպիսով հարգելի պարոն Փաշինյան, այս ուղիղ եթերով ցանկանում եմ ձեզ հասցնել այն մտահոգությունները, որոնք այսօր առկա են Հայաստանի Հանրապետությունում եւ մասնավորապես առողջապահական համակարգում առկա խնդիրները, որոնք անտարբեր չեն թողնում մեր բուժաշխատողներին, մեր բժիշկներին, մասնագետներին։ Ցավոք սրտի դուք այդ մասնագետների ձայնը չեք լսում, թեև նրանցից շատերը խոսում են կիրթ լեզվով, մաքսիմալ առավելագույն մեղմ տարբերակներ եմ փորձում գտնել իրականությունը ձեզ հասցնելու համար, սակայն ցավոք սրտի դուք եւ որոշում կայացնող մարդիկ ականջալուր չեն լինում, ինչից մենք կարող ենք ենթադրել, որ կամ ցանկություն չկա, կամ հնարավորություն չկա, կամ պարզապես դուք եկել եք կատարելու մի ծրագիր, որում չկա հայամետ որևէ գործողություն։ Եվ այսպես այսօրվա մեր խոսակցությունը ես անվանում եմ զրույց քաղաքակիրթ լեզվով Նիկոլ Փաշինյանի հետ։ Գիտեք, պարոն Փաշինյան, ես ինձ մեղավոր չեմ զգում այն հանգամանքի համար, որ այսօր առկա է Հայաստանի Հանրապետությունում, որովհետև ես իմ ընտրությունը կատարել եմ ոչ ձեր օգտին, ես ի սկզբանե իմացել եմ ձեր ով լինելը, ես ի սկզբանե իմացել եմ, որ դուք Հայաստանի Հանրապետության ղեկավար եք նշանակվում կոնկրետ ծրագրերի շրջանակներում եւ ի սկզբանե ես չեմ լռել այդ մասին, ի սկզբանե խոսել եմ, մեր հանրությանը եմ ներկայացրել ճշմարտությունը։ Իհարկե եղել են մարդիկ, ովքեր հավատացել են եւ այդ մարդիկ եղել են հատուկ են։ Եղել են մարդիկ, ովքեր ունենալով իմ հանդեպ հարգանք հաշվի առնելով իմ անցած ճանապարհը, ուրեմն հավատացել են ձեզ, սակայն ուրեմն ինձ չեն վիրավորել բնականաբար, լռել են, եղել են մարդիկ եւ դրանք կազմել են շուրջ 2 տարի առաջ մեծամասնություն, ովքեր անկախ այն բանից, որ ես իրենց կյանքի առողջության փրկության համար մեծ լումա ունեմ, ովքեր անկախ այն բանից, որ աշխատել են իմ հետ եւ ճանաչում են ինձ որպես եւ անձնավորություն եւ բժիշկ, ամեն դեպքում տրվել են այդ էմոցիաներին եւ ուրեմն վատաբանել են, ամենավերջին սուտն են տարածել, սուտը եւ կեղծիքն են տարածել իմ մասին եւ ամենավերջին ձևով հայհոյանքներ են հնչեցրել։ Բարեբախտաբար այդ մարդկանց թիվը գնալով նոսրացել է, սակայն այսօր այո կան մարդիկ, ովքեր շարունակում են պղծել մեր եւ ձեր Facebook-յան համացանցային տիրույթը, սակայն իհարկե իրական կյանքում վախենում են նայել իմ աչքերի մեջ։ Իսկ ինչ է տեղի ունեցել պարոն Փաշինյան 2 տարի առաջ, կարծում եմ, որ այդ մասին արդեն շատերն են գլխի ընկել եւ եկեք այդ մասին այսօր չխոսենք։ Գիտեք, ես շատ բան էի սպասում ձեզնից։ Սպասում էի, որ հետ են գալու Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակները, երբ մենք հացը կտրոնով էինք գնում, երբ լույսը ժամով էին տալիս եւ մենք ծափահարում էինք, երբ մենք ջուրը դույլով ուրեմն տուն էինք տեղափոխում, որպեսզի ունենանք խմելու ջուր, մաքրություն կատարելու համար օգտագործվող ջուր, եւ մենք ձմռանը գնում էինք անտառ փայտ բերելու, որպեսզի կարողանանք սնունդ պատրաստել, որպեսզի կարողանանք տաքանալ։ Եվ մենք անցնում ենք պատերազմի միջով եւ անտրտունջ մեկս մյուսին օգնելով, ուրեմն փորձում էինք մեր երկիրը եւ ստացվեց իհարկե մեր երկիրը դուրս բերել այդ ծայրահեղ ծանր վիճակից։ Ես անկեղծ կարծում էի, որ այս ժամանակներն են հետ գալու, բայց ցավոք սրտի ես տեսնում եմ, որ այժմ մենք գտնվում ենք դժոխքում։
Դուք մեր երկիրը տարել եք էլ ավելի վատ տեղ, որովհետև մեր երկիրը, եթե ժամանակին պատկանում էր հայերին, թեկուզ եւ սոված ու կիսամերկ, սակայն այսօր մեր երկիրը այլևս հայերին չի պատկանում։ Եվ հայը, ով ապրում է հայկական բարձրավանդակում, պարտավոր է պարզապես իրեն վերադարձնել իր հայրենիքի իշխանությունը, որը որ դուք օտարերկրյա ուժերի միջոցով խլել եք այդ իրավունքը մեր բոլորի ձեռքից։ Այս պահին ցանկանում եմ մասնավորապես անդրադառնալ առողջապահական համակարգին։ Եվ ես հույս ունեմ, որ դուք իհարկե սովոր լինելով այլ խոսելաոճի եւ ինքներդ կիրառելով այլ խոսելակարգ, այնուամենայնիվ հնարավորություն կգտնեք եւ ուժ կգտնեք ձեր մեջ մինչեւ վերջ լսելու իմ այսօրվա ուղիղ եթերը։ Ուրեմն, հարգելի պարոն Փաշինյան, ինչու եմ ես ինքս ինձ վերապահում իրավունք խոսելու առողջապահական համակարգի մասին։ Հարգելիս, այն պատճառով, որ ես 15 տարուց ավել աշխատել եմ առողջապահական համակարգում, իմ անցած ճանապարհը բավականին դժվար է եղել, չնայած այն բանի, որ իմ ամբողջ ընտանիքը բժիշկների ընտանիք է, իմ ընտանիքի բացի մայրիկիցս, բոլոր անդամները նեյրովիրաբույժներ են, ինձ իհարկե թույլ չէին տալիս, որ ես դառնամ նեյրովիրաբույժ, այլ նեյրովիրաբույժներ, ոչ իմ ընտանիքի անդամները, սակայն ես իմ մեջ այդ ուժը գտա եւ ի շնորհիվ իմ ընտանիքի անդամների աջակցության ես ընտրեցի իմ ճանապարհը։ Ընդհանրապես նեյրովիրաբուժությունը ամբողջ աշխարհում համարվում է ամենաէլիտար մասնագիտություններից մեկը եւ վճարվում է շատ բարձր եւ նեյրովիրաբուժները աշխարհի ամենահարուստ մարդկանցից են։ Նրանք ունեն սեփական հսկայական հողատարածքներ, հսկայական տներով, նրանք ունեն սեփական ինքնաթիռներ եւ օգտվում են աշխարհի ամենամեծ բարիքներից, որովհետեւ դա այն մասնագիտությունն է, որը անմիջականորեն կապված է մարդու կյանքի եւ առողջության հետ։ Ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում 50-60 նեյրովիրաբույժները չեմ ասի, որ հրաշալի պայմաններում են ապրում եւ դա իմ համար շատ ցավալի է։ Ամեն դեպքում, եթե խոսեմ, թե ինչու ես իրավունք ունեմ առողջապահական համակարգի մասին ներկայացնելու իմ կարծիքը, ապա նշեմ, որ ես հանդիսանում եմ ոչ միայն մեծահասակների, այլ նաև մանկական նեյրովիրաբույժ, սովորել, կրթություն եմ ստացել եւ աշխատել եմ աշխարհի տարբեր երկրների բարձրակարգ մասնագիտական կենտրոններում, ունեմ համապատասխան որակավորման փաստաթղթերը եւ ուրեմն բազմաթիվ առաջարկներ եմ ստացել տարբեր երկրներում աշխատելու համար եւ իմ սրտին ամենամոտը գուցե Գերմանիայի Դաշնային Հանրապետության մի քանի անգամ հրավերներն էին։ Նշեմ, որ ես տիրապետում եմ լեզվին, այդ առումով ես սովորել եմ գերմաներեն, սակայն ես հասկացա, որ ես Հայաստանի Հանրապետությանը պետք եմ որպես հասարակ զինվոր։ Եվ թողնելով այն հնարավորությունները, այն կարիերան, որ ես կարող էի անել նույն Գերմանիայի Դաշնային Հանրապետությունում, ես որոշում կայացրեցի դառնալ հասարակ զինվոր իմ երկրում։ Հարգելի պարոն Փաշինյան, ես հավելեմ, որ իմ հայրը որպես նեյրովիրաբույժ Արցախյան պատերազմի մասնակից է եւ Արցախյան պատերազմի տարիներին նա փախուստի չի դիմել, այն պարագայում, երբ նրա մի շարք գոլեգաներ ինչ-ինչ պատրվակներով չէին գնում Արցախ իրենց պարտքը մատուցելու մեր հանրապետությանը, հայրս ոչ միայն գնաց, այլ նաեւ այդ կրակահերթի տակ տարավ իր ընտանիքը մեզ։ Եվ ահա այստեղ է, որ ես ստացել եմ իմ դաստիարակությունը, սովորել եմ իմ ծնողների վարքագծից։ Եղբայրս, հարգելի պարոն Նիկոլ Փաշինյան, այն նեյրովիրաբույժն է, ում մատով էին ցույց տալիս եւ ով ստացել է նախագահի մրցանակ, ով ճանաչվել է Հայաստանի Հանրապետությունում լավագույն երիտասարդ բժիշկ, եւ իմ եղբայրն այն մարդն է, ով ասում էր. Հայաստանից հեռացողը հայրենիքի դավաճան է։ Եվ 2017 թվականին այնպիսի իրավիճակ ստեղծվեց Հայաստանի Հանրապետությունում, որ իհարկե այդ թվականին չստեղծվեց, այլ տարիներ շարունակ գալիս էր, որ իմ եղբայրն արտագաղթեց։ Եվ գիտեք, պարոն Փաշինյան, իմ եղբորը Ամերիկայի Միացյալ Նահանգներն ընդունեցին գրկաբաց, որպես արտառոց մասնագետ,
Եվ հիմա նա այնտեղ ապրում, աշխատում է եւ ունի բոլոր հնարավորությունները։ Դուք հասկանում եք, թե ինչ էր տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում, որ անգամ իմ եղբայրը թողեց եւ հեռացավ։ Բայց եկեք շատ չկենտրոնանանք նրա վրա։ Ունենալով բոլոր հնարավորությունները, պարոն Փաշինյան, եւ նույնիսկ Հայաստանի Հանրապետության պայմաններում իմ մասնագիտությամբ վաստակելով լավ եւ ճամփորդելով տարվա ընթացքում 7, 8, 10 անգամ մասնագիտական վերապատրաստումների գնալով լիովին իմ հաշվին, ես այդ ամենից ինձ զրկեցի եւ մտա քաղաքականություն, որպեսզի վերադարձնեմ բոլոր այն մարդկանց, ովքեր Հայաստանի Հանրապետությունում ապօրինությունների պատճառով Հայաստանի Հանրապետություն թողել եւ հեռացել են։ Ես հասկացա, որ մարդիկ, ովքեր չեն տիրապետում մասնագիտական նրբություններին, մարդիկ, ովքեր իրենց գրպանը գերադասում են պետական շահից, իրենք իրավունք չունեն լինել իշխանություն։ Իրենք ղեկավարելով քանդում եւ քայքայում են մեր համակարգը։ Եվ թողնելով իմ բարօրությունը, թողնելով իմ երեխայի բարեկեցիկ ապագայի բոլոր հիմքերը, ես մտա քաղաքականություն, որովհետև ես գիտեմ հիմքից աշխատանք առողջապահական համակարգի, ես երբեք իմ աշխատակիցներին, իմ գործընկերներին մենակ չեմ թողել, միշտ եղել եմ իրենց կողքին, եւ քանի որ տիրապետում եմ բոլոր նրբություններին, գուցե ոչ բոլոր նրբություններին, բայց ունեմ նաեւ մյուս մասնագետներին լսելու ունակություն եւ ճշմարտությունը անալիզ անելու ու ընդունելու ունակություն, ես հասկացա, որ ես պետք է լինեմ որոշում կայացնողներից մեկը։ Պարոն Փաշինյան, այո, դուք որպես բժիշկ գուցե ինձ ճանաչում եք, գուցե ոչ, բայց սկսեցիք հավանաբար ճանաչել Երևանի ավականուց իմ համար բնավորության պատճառով։ Գիտեք, ես չեմ հպարտանում Երևանի ավականուց ծեծկրտուքի միջադեպով, բայց դա մի դրվագ էր իմ կյանքում, որից ես չեմ հրաժարվում, եւ դա հավանաբար ինձ համար էլ, շատերի համար էլ կարևոր էր այն առումով, որ մենք տեսանք, որ ես մինչև վերջ գնացող մարդ եմ։ Հարգելի պարոն Փաշինյան, ձեր իշխանության պարագայում ես նույնպես մինչև վերջ եմ գնալու։ Եվ իմ ընտրած գործիքակազմը լինելու է բազմազան։ Ես կարող եմ եւ շատ հանգիստ տոնով, այսպես դեսետ քննարկում իրականացնել, եւ կարող եմ շատ դες համար ոչ ընդունելի եւ ոչ ցանկալի, կամ գուցե դες համար սովորական տոնով դեսետ խոսել, բայց մի բան ասեմ ձեզ, նախկինում եմ ասել, այսօր էլ վերահաստատում եմ, ես երբևէ չեմ համագործակցելու ձեր հետ։ Եվ գիտեք, ես չեմ համագործակցում նաեւ որևէ մեկի հետ։ Անգամ ձեր երկրպագուներից, այդ թվում նաև ֆեյքերից ինձ հաճախ գրում են, որ մենք քեզանից բան չենք հասկանում։ Դու կողմնակիցն ես։ Կան նույնիսկ մարդիկ խմբեր, ովքեր էլի նույն հարցն են տալիս, ովքեր ձեզ ընդդիմություն են։ Հույս ունեմ իհարկե իրական ընդդիմություն, նաև գուցե ձեր գրպանային ընդդիմությունից, ինձ հարցնում են, լավ, մենք չենք հասկանում, դու կողմից ես։ Պարոն Փաշինյան, դուք շատ լավ գիտեք, քանի որ տիրապետում եք Ազգային անվտանգության ծառայության տեղեկատվության, դուք շատ լավ գիտեք, որ ես ոչ մեկի կողմից եմ, ես իմ ազգի կողմից եմ, եւ ես վստահաբար պնդում եմ այն իմ համոզմունքը, որ սա ոչ թե քաղաքական պայքար է, այլ ազգային պայքար։ Եվ այս ազգային պայքարը ես տանելու եմ մինչև վերջ։ Ձեզ ասեմ ավելին։ Ես որևէ մեկից, քանի որ չեմ ֆինանսավորվում եւ չունեմ ռեսուրսներ, դուք կարող եք մտածել, որ այս թույլ է Մարինան։ Okay, եկեք Մարինային շատ հեշտությամբ հեռացնենք, հա, դաշտից հանենք։ Բայց պարոն Փաշինյան, դա ձեզ մոտ չի ստացվելու, որովհետև ես ունեմ հսկայական ռեսուրս, այդ ռեսուրսը իմ ընկերներն են, այդ ռեսուրսը իմ հետևորդներն են եւ մեր ազգի մեծաքանակ ներկայացուցիչներն։ Հետևաբար, իմ պայքարը, քանի որ արդար է, ես օգտագործելու եմ Պանդորայի արխի վերջին մասունքը, հույսը, որը որ դուք փորձեցիք կոտրել մեր երկրում, մեր հայրենակիցների մոտ, եւ փորձեցիք այնպես անել, որ նրանք հիասթափվելով արտագաղթեն, բայց այդ հույսը արխից չի թռնելու։ Եվ այդ հույսը մենք օգտագործելու ենք արդարություն եւ օրենքի երկիր ստեղծելու համար։ Պարոն Փաշինյան, հիմա անդրադառնամ առողջապահական համակարգին եւ խոսեմ, ցանկանում եմ խոսել Արսեն Թորոսյանի 10 բարեփոխումների մասին։ Խնդրում եմ թույլ տաք, ես հիմա կբացեմ իր 10 բարեփոխումները,
Ուրեմն ինչպես վերնագրել էին մեր լրատվականները, դա Արսեն Թորոսյանի առաջարկած բարեփոխումների top 10-ը առողջապահական եւ կենքի որակի բարելավման ոլորտներում։ Պարոն Նիկոլ Փաշինյան, թույլ տվեք մանրամասն անդրադառնալ ուրեմն բոլոր կետերին եւ ձեզ ցույց տալ ու ապացուցել, որ երբ որ 1.5 տարի առաջ, դեկտեմբերի ընտրություններից հետո ես կետ առ կետ անդրադարձա այս բոլոր ծրագրերին եւ ապացուցեցի, որ այս ծրագրերը խապկանք են եւ առաջինն էի, ով կանգնեց եւ բացահայտ կերպով սկսեց քննադատել Արսեն Թորոսյանին, ինչի պատճառով լուրջ քննադատության ընդհանուր մինչեւ անբարոյական ուրեմն վարկագծով մարդկանց կողմից քննադատության արժանացավ։ Հիմա արդեն քանի որ անցել այդ 1.5 տարին, 2 տարին, ապա եկեք միասին նայենք, թե ձեր խոստումներից Արսեն Թորոսյանի top 11-ից որոնք են իրականացել եւ որոնք էին շոու։ Արոն Թորոսյանի ծրագրերից առաջինը մինչև 12 տարեկան երեխաների տեղափոխումը մարդատար մեքենաներում միայն քարսիթի արկայության դեպքում։ Պարոն Փաշինյան, եկեք համաձայնվենք, եւ մեր հայրենակիցները եկեք թող նույնպես ասեն իրենց կարծիքը։ Առաջին հերթին այս ծրագիրը բոլորովին կապ չուներ առողջապահության համակարգի հետ եւ առողջապահության նախարարը կարող էր պարզապես այդպես առաջարկությամբ հանդես գալ, բայց ասեմ ավելին։ Ուրեմն ինքը նշել էր, որ այս հարցով զբաղվում է արդարադատության նախարարությունը, սակայն երբ ես ուսումնասիրություններ արեցի, ապա պարզեցի, որ սրանով զբաղվում է Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը եւ ներկայացրել էր առաջարկ, որ ընդունվել էր։ Հարգելի պարոն Փաշինյան, արդյոք այսօր մեքենաներում մինչև 12 տարեկան երեխաները երթևեկում են քարսիթով։ Եկեք համաձայնվենք, որ այս կետը, ծրագրի այս կետը տապալված է։ Չեն տեղադրվում քարսիթեր եւ դրանք չեն կիրառվում։ Երկրորդ կետը Արսեն Թորոսյանը հայտնել է Հայաստանում սանալիացիոն ծառայություն հիմնելու մտադրության մասին։ Մեր հարցումներին ի պատասխան մենք հասկացանք, որ այս ծրագրի համար պետական բյուջեից ծախսվել է 140 միլիոն դրամ հսկայական գումար։ Պարոն Փաշինյան, ավելին, մեր հարցումների պաշտոնական պատասխաններում նշված է, որ յուրաքանչյուր 1 րոպեի համար մեր պետական բյուջեից մենք վճարել ենք 12,000 դրամ։ Դուք հասկանում եք, որ սովորական թոշակառուն, ով ստանում է 55,000 դրամ, գուցե ավել, գուցե պակաս, դա կազմում է իր թոշակի 1/3-ը, լավ, 1/4-ը։ Եվ մենք 1 րոպեի համար ծախսել ենք այդքան գումար։ Եվ այն ժամանակ, երբ մենք աղմուկ բարձրացրեցինք ու ասացինք, որ այդ գումարով անհրաժեշտ է վերակառուցել եւ վերազինել մարզային հիվանդանոցները, սահմանամերձ շրջանների հիվանդանոցները, եղավ այսպես արձագանք, որ դուք հետամնացեք։ Պարոն Փաշինյան, մենք հետո տեսանք, չէ՞, որ ծննդատներ փակվեցին, այդ թվում նաեւ սահմանամերձ։ Ասեք, որ մենք ճիշտ էինք, ես ճիշտ էի, երբ որ աղաղակում էի, ահազանգում էի, որ այս ծրագիրը ինքը չի գործելու։ 1 տարվա ընթացքում դուք ունեցաք ուղղաթիռում մահ, որովհետև ուղղաթիռի մեջ հնարավոր չէր շարժվել եւ օգնություն ցույց տալ մահացող մարդուն։ Իհարկե, ըստ ինձ հասած լուրերի, ստոթում պատտվող լուրերի, այդ մահը գրանցվեց իբրև հիվանդանոցում, մահացած դեպք, մահվան դեպք, բայց իրականությունից մենք չենք փախնի, իսկ այսօր ես եւ դուք պետք է նայենք իրականության աչքերին։ Եվ այսպես, պարոն Փաշինյան, այս տարի մեկ դեպք է եղել փոքրիկ երեխային, եթե չեմ սխալվում, տեղափոխել սանալիացիոն ծառայության միջոցով։ Ես շատ ուրախ եմ, որ երեխան իրեն լավ է զգում, բայց ես մնում եմ այն համոզմունքի, որ այս ծառայությանը այսքան գումար տրամադրելը, սա պարզապես գումար լվանալու միջոց է, իրեն չի արդարացրել եւ ես հույս ունեմ, որ այդ գումարներն այսուհետ կուղվեն մեր մարզային եւ սահմանային շրջանների բուժկենտրոնների զարգացման վրա։ Կետ համար 3. Շտապօգնությունից բացի նոր ծառայություն։ Մարդիկ երեկոյան կարող են բժիշկ կանչել տուն։ Հարգելի պարոն Փաշինյան, արդյոք կհամաձայնվեք ինձ հետ, որ այս ծառայության ծրագրային կետը նույնպես մնաց սևով սպիտակի վերագրված եւ որևէ քայլ չձեռնարկվեց այս միջոցառումը կյանքի կոչելու համար։ Ավելին,
Այսօր բավական մեծ դժվարություններ են առաջացել քաղաքացիների կողմից շտապօգնություն զանգահարելու, անգամ զանգահարելու, բայց երբ որ կարողանում են զանգահարել եւ միանում են օպերատորի հետ, ապա շտապօգնություն հրավիրելու հետ կապված լուրջ խնդիրներ կան։ Ավելին, ըստ պաշտոնական տեղեկատվության, որը ես ունեմ իմ ձեռքի տակ, հարգելի պարոն Փաշինյան, Առողջապահության նախարարի հրամանով այսօր շտապօգնության մեքենաները անգամ առանց հիվանդի ուրեմն միացնում են իրենց ձայնային ազդանշանները եւ ուրեմն քաղաքի մի կետից գնում են կանչի կամ չգիտեմ գնում են դեպի հիվանդանոց, անգամ այն պարագայում եւ ներսում չկա հիվանդ եւ առավել եւս այն պարագայում եւ ներսում կա հիվանդ, դա նշանակում է հիվանդին հավելյալ ստրեսի ենթարկել, դա նշանակում է որ ծառայություն մատուցող բուժքույրը կարող է օրինակ ճնշումը չկարողանալ չափի կամ չլսի բժշկի հրահանգները եւ ավելին սա մեծ ստրես է բուժանձնակազմի նկատմամբ, որովհետեւ ամբողջ օրը ձայնային ազդանշանի տակ աշխատելը անհնարին է եւ շնորհակալ եմ ես շտապօգնության ծառայության ղեկավարին այն բանի համար, որ իմ դիմումում նշված խնդրանքը, որ խնդրում եմ դադարեցնել այս շոուն, այս մեծ միջոցառումը ուրեմն իրականացվեց եւ այսօր մենք տեսնում ենք, որ այլևս շտապօգնության մեքենաները գիշեր-ցերեկ ազատ ճանապարհներով երթևեկելիս չեն միացնում այդ ձայնային ազդանշանը։ Սա եւս մի հերթական աբսուրդ հրամաններ, որոշումներ, որը կայացրել էր առողջապահության նախարարը, եւ մենք այս մասին խոսեցինք, փաստելով այն հանգամանքը, որ շտապօգնությունից բացի նոր այլ ծառայություն Արսեն Թորոսյանը այդպես էլ չի ներկայացել, այդպես էլ չի կազմավորել։ Հաջորդը դա չարորակ հիվանդությունների վիրահատական բուժման համար քաղաքացիներն այսուհետ գումար չեն վճարի։ Հարգելի պարոն Փաշինյան, ձեզ ներկայացնում եմ, որ ինչպես եւ ես կանխատեսում էի, առաջացել են հերթեր լիովին պետպատվերով բուժվելու համար, եւ որpիսի մարդիկ չսպասեն այդ հերթերին, շատերը գնացել են եւ վճարովի են վիրահատվել։ Եվ այսօր մենք ունենք խնդիր կապված ձեր կողմից հռչակված կորոնավիրուսի համավարակ կեղծիքի հետ, որ չարորակ նորագույացություններով մարդիկ չեն կարողանում իրենց ժամանակին դիմել հիվանդանոց, ստանալ համապատասխան բուժօգնություն եւ այն մահվան դեպքերը, որոնք գրանցվում են, չի բացառվում, որ հենց չարորակ նորագույացությունների հետ են առնչվում։ Հաջորդը պարոն Փաշինյան պետությունը կաջակցի անպտուղ ընտանիքներին։ Ես հիշում եմ ձեր բարձրաձայնումը առ այն, որ այս ծրագիրը բավականին կոռուպցիոն ռիսկեր է պարունակում եւ ես այդ կետում ձեզ հետ համաձայն էի եւ այնուամենայնիվ Արսեն Թորոսյանը կարողացավ բերել եւ անցկացնել այս ծրագիրը։ Ծրագիրը իհարկե հրաշալի ծրագիր է, բայց ես ձեզ ասեմ, հենց ծրագրի սկզբից ինձ ահազանգեցին, մոտեցան քաղաքացիներ, ովքեր հենց առաջին շահառուներից էին եւ իրենք բողոքում են իհարկե կոնկրետ հիվանդանոցի բուժ պերսոնալի վերաբերմունքից։ Այդ հիվանդանոց ես զանգահարեցի եւ այո, իրենք ունեին կոպիտ կստացվի, հա, անշնորհք եկեք ասենք, անշնորհք պահվածք ունեին, անգամ հեռախոսով, անգամ կիրթ խոսակցություն չկարողացան ձևակերպել, բացի այդ ես խոսեցի հիվանդությունների վերահսկողության կենտրոնի ղեկավարի տեղակալ Գայանե Սահակյանի հետ, ով ինձ հետ խոսեց բարեկիրթ եղանակով, ես չեմ կարող դա ստել, ուրանալ, սակայն տիկին Գայանե Սահակյանը բերեց մի քանի բացառություններ, որոնք պարզվեց, որ այդ ընտանիքին առնչվում են։ Այդ դեպքում հարց էր առաջանում, թե ինչու էր ընտանիքը ներգրավել, ընդգրկվել ծրագրի մեջ, եթե կային բացառություններ եւ եթե այդ բացառությունները վերաբերելի էին նաեւ այս ընտանիքին։ Ի վերջո ես ձեզ տեղեկացնեմ, որ ընտանիքը կարողացավ ստանալ իր բուժօգնությունը բազմաթիվ չարչարանքներից ու տանջանքներից հետո, սակայն մենք, այսպես ասենք, ծնելիության ցուցանիշների աճ ցավոք սրտի չենք տեսնում։ Հակառակը տեսնում ենք անկում եւ այս կետը ես համարում եմ անբավարար կատարված, մեր հայրենակիցների համար բավական դժվարություններ առաջացրած, բայց ես, ինչպես ասում եմ, Պանդորայի արխի հույսը չեմ վերջնականապես չեմ ուրեմն մարում։ Վերջերդ կետը դա առաջին անգամ 200 քաղաքացի պետպատվերի շրջանակում անցնելու է արագացված ճառագայթային բուժում։ Այս կետը, ինչպես հասկանում ենք, այդպես նախնական շրջանում է եւ այս փուլում սառեցված է։
այնպես որ շատ եկեք չանդրադառնամ սրան, այ հիմա կանդրադառնամ 7-րդ կետին, սա իշեմիկ կաթվածի ինսուլտի բուժումը կդառնա անվճար։ Ծրագիրը կգործի առայժմ 2 հիվանդանոցում։ Պարոն Փաշինյան, ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ այս ծրագիրը գրվել է իմ եղբոր, եկեք ասեմ, չասեմ իմ եղբոր կողմից, շատ անհամեստ կհնչի, բայց ակտիվ մասնակցությամբ։ Եվ այս ծրագիրը, քանի որ այն ժամանակ, երբ որ ինքը գրվում էր, ես աշխատում էի եւ ինքը միասին աշխատում էինք ինսուլտների կենտրոնում, այս ծրագիրը շատ հոգեհարազատ է ինձ։ Եվ այո, այն ժամանակ, եթե չեմ սխալվում, 16 թվականն էր, երբ որ մեր ամերիկացի գործընկերները եկան, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում իրենց հաշվին կատարեն ինսուլտի 30 հոգու անվճար բուժում, ապահովագրելով բոլոր բարդություններից, վճարելով բոլոր ծառայությունների համար, եւ ծրագրին ստոպ տրվեց, ծրագրի սկզբում հաստատվել էր, այնուհետև առաջին բարեհաջող վիրահատությունից հետո զանգ եղավ եւ ասացին դադարացրեք, ուրեմն այստեղ էր առաջին հիասթափությունը, եւ ես չեմ կարող մոռանալ մեր ամերիկացի գործընկերոջ հիասթափությունը եւ զարմանքը, որից հետո նա հայտարարեց, որ այլևս Հայաստան չի գալու եւ այլևս չեկավ Հայաստան, բայց գիտեք ինքը ինչքան էր օգնել։ Պարոն Փաշինյան, այս ծրագիրը շատ հոգեհարազատ է ինձ։ Եվ այո, շատ լավ է, որ մենք ունենք 2 էնդովասկուլյար ներովիրաբուժության կենտրոններ, եւ այդ ներովիրաբուժության կենտրոններում կատարվում է տրոմբեկտոմիայի վիրահատություններ պետպատվերի շրջանակներում։ Բայց հարգելի պարոն Փաշինյան, միայն տրոմբեկտոմիան չէ իշեմիկ կաթվածի բուժման եղանակը։ Դուք վստահաբար գիտեք, որ գոյություն ունի անտեպլազա դեղամիջոցը, որը բարեհաջող կերպով կիրառվել է նաև այս ձեռքերի կողմից, եւ այդ դեղամիջոցով փրկվել են բազմաթիվ կյանքեր։ Եվ այդ դեղամիջոցը կիրառելու համար պարտադիր չէ ունենալ էնդովասկուլյար ծառայություն։ Եվ իմ բարձրաձայնումը նրանում է, որ բոլոր մարդկանց է պետք տալ հնարավորություն օգտվել այս իշեմիկ կաթվածների բուժման պետական ծրագրից։ Սակայն ցավոք սրտի, առողջապահության նախարարության ղեկավարության կողմից այս ծրագիրը նույնպես քաղաքականացվեց, գուցե եւ դարձվեց բիզնես, հետեւաբար բազմաթիվ քաղաքացիներ, ովքեր ապրում են 2 կենտրոններից հեռու եւ չեն կարողանում 4.5-6 ժամվա ընթացքում հասնել համապատասխան բժշկական կենտրոն, ստիպված են բուժել արդեն կայացած իշեմիկ կաթվածը։ Սա մեծ բաց թողում է, եւ ես վստահ եմ, որ այստեղ կամքի բացակայություն գոյություն ունի։ Ավելի մանրամասն իհարկե ես չեմ պատմի, որովհետեւ չեմ ուզում։ Հաջորդը 2021 թվականից գործելու է համապարփակ բժշկական ապահովագրություն։ Քանի որ մենք դեռ 2021 թվականին չենք, ես այս կետը նույնպես բաց կթողնեմ, բայց մենք կարող ենք խոսել այն մասին, որ մենք չենք տեսնում այն հիմքերը եւ այն ծիլերը, որոնք պետք է այսօր արդեն դրված լինեին հետագայում համապարփակ ապահովագրություն ունենալու համար։ Եվ 9-րդ կետը նոր անվտանգ դրոշմապիտակներ գործողների փոխարեն։ Հարգելի պարոն Փաշինյան, այս կետը մտցվել էր այն առումով, որ այս դրոշմապիտակների երեխաները շատ են կուլ տալիս եւ ուրեմն նրանց կյանքի վտանգ է սպառնում, անկեղծ պետք է լինեն։ Այո, այս դրոշմապիտակներն իրենք անորակ են եւ հեշտությամբ փոխվում են եւ բազմաթիվ ծնողներ կանգնում են խնդրի առաջ, սակայն ես հարցում էի հղել առողջապահության նախարարություն եւ մի շարք կլինիկաներ, թե քանի դեպք են ունեցել եւ ինչ ախտորոշմամբ են այդ երեխաները ընդունվել իրենց հիվանդանոցներ եւ ինչ բուժում են ստացել, գուցե վիրահատական, գուցե էնդոտրախեալ գնացել են եւ հեռացրել են դրոշմապիտակը եւ որևէ արձագանք, որևէ պատասխան չեղավ։ Իդեպ հարգելի պարոն Փաշինյան, դուք բազմիցս նշում եք, որ ձեր կառավարության աշխատանքը թափանցիկ է, սակայն ես ունեմ բազմաթիվ հարցումներ, որոնք հղել եմ առողջապահության նախարարությանը, շատ հետաքրքիր ուրեմն բաների մասին, ոլորտների մասին, ի նկատի առողջապահական ոլորտի ենթավորների մասին, կամ հետաքրքիր իրադարձությունների մասին, եւ առողջապահության նախարարությունը խախտելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության եւ այլ օրենքների մի շարք կետեր, մինչ օրս չի պատասխանել իմ բազմաթիվ հարցումներին։ Այնպես որ հարգելի պարոն Փաշինյան, ոչ դուք չեք աշխատում թափանցիկ, ձեր աշխատանքը հույժ գաղտնի է։ Եվ մինչ օրս այս դրոշմապիտակներն են կիրառվում եւ դրանք չեն փոխարինվել այլ դրոշմապիտակներով։
Եվ վերջին կետը այս top 10-յակի նախատեսում է նաև առաջիկայում վերացնել քիմիոթերապիայի եւ ճառագայթային թերապիայի համավճարները։ Հարգելի պարոն Փաշինյան, միայն նշեմ այն հանգամանքը, որ երեխաների քիմիոթերապևտիկ բազմաթիվ դեղամիջոցներ չեն ներկրվել Հայաստան, դրանք չեն կիրառվում Հայաստանի Հանրապետությունում եւ մնացածը թողնենք վարակույրիցային կողմ, չանդրադառնանք, որովհետեւ այս կետը նույնպես կենքի չի կոչվել։ Սրանք իհարկե այն top տասնյակներ, որոնց ես անդրադարձա, որոնք այսպես մեծ աղմուկ աղաղակով 2019 թվականի հունվարից հեղեղեցին բոլորի սրտերը եւ բոլորի գլխուղեղները, մտքերը, հույս տալով, որ ամեն ինչ մեր երկրում լավ է լինելու եւ ինձ մշտապես ասելով, որ թող աշխատեն։ Սակայն ես շատ ուրախ եմ, որ իմ գործընկերների հետ ես չթողեցի, որ որոշ ասպեկտներում աշխատեն եւ այդ ասպեկտներից մեկը դա Գարդասիլ պատվաստանյութն է։ Հարգելի պարոն Փաշինյան, շատ լավ եք հիշում Գարդասիլ պատվաստանյութի հետ կապված այն հանցագործությունը, որի մասին մենք հաղորդում տվեցինք հանցագործության մասին, սակայն նույն օրինակ ԱԱԾ կոնկրետ պաշտոնյա, ում անունը ինձ հայտնի է, սակայն ես այս պահին չեմ հրապարակի, եւ այդ մարդը իհարկե իրական հայանվեր իշխանություն գալուց հետո իր պատիժը կրելու է, ես դա խոստանում եմ, ուրեմն կլորիկ գումար վերցնելով, ըստ ինձ հասած տեղեկությունների մեր տված հաղորդումը հանցագործության մասին դրել էր դարակը եւ փակել էր, եւ անգամ երբ ես հաղթեցի դատարանում եւ դատարանը նրանց ասաց, այսպես որոշում ընդունեց, որ պետք է կամ գործ հարուցեն կամ գործի հարուցումը մերժեն, իրեն գործի հարուցումը մերժեցին։ Սակայն հարգելի պարոն Նիկոլ Փաշինյան, դուք ինքներդ գիտեք, որ Գարդասիլը դա հզոր կլինիկական փորձարկում էր մեր ազգի վրա։ Այսօր արդեն կան բազմաթիվ հրապարակումներ եւ բազմաթիվ քաղաքացիներ, հասարակական քաղաքական գործիչներ հրապարակումներ են անում, որ Գարդասիլը ուռուցքածին է։ Դեռևս հստակ չէ Գարդասիլը արդյոք առաջացնում է գենային մուտացիաներ, թե ոչ, եւ դա գրված է իր ինստրուկցիայում, ներդիր թերթիկում։ Կան բազմաթիվ տվյալներ, որ Գարդասիլը առաջացնում է չբերություն, այն որ Գարդասիլը 4-ը չի կիրառվում Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ այլն, այն որ 26 տարեկանից հետո եվրոպական երկրներում Գարդասիլ 4-ը կիրառվում է սեռական փոքրամասնությունների շրջանում, որովհետեւ նրանք վարակի տարածման ուրեմն աղբյուր են հաճախ հանդիսանում, ոչ թե հաճախ այլ մշտապես, ուրեմն խոսում է այն մասին, որ մենք այստեղ լռելու իրավունք չունենք։ Բայց հարգելի պարոն Փաշինյան, քանի որ դուք լռել եք եւ դուք որևէ քայլ չձեռնարկեցիք, որպեսզի հայ ազգի վրա չկատարվեն կլինիկական փորձարկումներ, եւ քանի որ ձեր ընտանիքի 4 անդամները, ձեր դուստրը, որդին, ձեր կինը եւ դուք տարիքային առումով համապատասխանում եք Արսեն Թորոսյանի կողմից ստորագրված Գարդասիլի ներարկման, տարիքային շեմը բարձրացնելու վերաբերյալ հրամանին, ապա իմ պահանջն է, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ ձեր կողմից հռչակված 3 միլիոն վարչապետերից մեկը, իմ պահանջն է, որպեսզի անձամբ դուք եւ ձեր ընտանիքի մյուս 3 անդամները ստանան Գարդասիլ պատվաստանյութ։ Եվ մենք ձեռնարկելու ենք միջոցառումներ, որպեսզի մենք հասնենք Արսեն Թորոսյանի հրահանգի որոշման կայացմանը ձեր ընտանիքի կողմից։ Եվ դուք ձեր գործողություններով կապացուցեք մեր հայրենակիցներին Գարդասիլի իրական էությունը։ Հաջորդը դա պոլիոմիելիտն է, որը որ ուրեմն էլի արհեստական եւ էլի ապօրինի հրահանգ տվեց Արսեն Թորոսյանը, պոլիոմիելիտի կաթիլների կիրառումը բազմաթիվ կեղծ մեջբերումներով եւ պատճառաբանություններով, հարգելի պարոն Փաշինյան, եւ մենք չգիտենք, թե ինչ էր այդ պոլիոմիելիտի կաթիլների մեջ։ Եվ ես ձեզ ասեմ, որ բազմաթիվ բուժաշխատողներ մեր բարձրաձայնումներից ու ահազանգերից հետո ունենալով բարձրագույն բարոյական արժեքներ եւ հավատարիմ մնալով իրենց տված երթմանը, պարզապես թափել են եւ Գարդասիլը եւ պոլիոմիելիտը գրել են թերթիկում իբրև ստացել են մեր երեխաները եւ թույլ չեն տվել, որպեսզի հանցագործ համակարգի ուրեմն հրահանգով Հայաստանի Հանրապետությունում կատարվեն կլինիկական փորձարկումներ։ Եվ ես շնորհակալ եմ մեր բուժաշխատողներից իրենց կատարածի համար։ Եթե կա պարտադրանք, ապա դրան
ոչինչ որ խաբել են։ Նշեմ, հիշեցնեմ ձեզ հարգելի պարոն Նիկոլ Փաշինյան, որ այս երկու հրահանգից հետո Արսեն Թորոսյանը ստացավ ուրեմն պաշտոններ միջազգային երկու կառույցներում, դա առողջապահության համաշխարհային կազմակերպությունն էր եւ Գավի հիմնադրամը, ընդ որում միայն այս երկու պատվաստանյութներ, որ մեզ տրամադրել էր Գավին։ Ես չեմ ուզում ամբողջական մեղքը բարթել կամ մեղավոր հանել Արսեն Թորոսյանին, որովհետեւ այս երկու պատվաստանյութերի դրամաշնորհները դեռևս շահվել են, այսպես ասենք, դեռևս գրվել են նախորդ նախարարների ժամանակ եւ ես հետևողական եմ լինելու, որպեսզի յուրաքանչյուր անձնավորություն, ով մասնակից է եղել այս երկու դրամաշնորհների գրելուն, ուրեմն բացատրություն տա եւ ինչու ոչ նաեւ կանչվի պատասխանատվության։ Նշեմ, որ այս դրամաշնորհները գրելիս նաեւ մասնակից են եղել Սորոսի հիմնադրամի կողմից հովանավորվող հասարակական կազմակերպություններ։ Ուրեմն քանի որ անցած տարի, 1 տարի առաջ, այսպես լուրջ պատվաստումային քարոզ սկսեց գնալ, այդ քարոզը ել ավելի վնաս տվեց պատվաստման այսպես կողմնակիցներին, ջատագովներին, որտեղ մարդիկ հասկանում են, եթե լավ բան է, գովազդելու կարիք չկա, սակայն ես գտնում եմ, որ գուցե այս գովազդելը նույնպես ուներ նպատակ, որովհետև մարդկանց մոտ առաջացան հիմնավոր կասկածներ եւ շատերը սկսեցին հրաժարվել պատվաստանյութերից միայն այն պատճառով, որ չէին վստահում այս իշխանություններին եւ հիվանդությունների վերահսկողության կենտրոնին եւ առողջապահության նախարարությանը։ Մարդիկ հասկացան, որ իրենց երեխաների վրա կատարվում են կլինիկական փորձարկումներ։ Եվ ուղիղ 1 տարի առաջ ես եւ իմ լավ գործընկերները արդեն կանխատեսեցինք, որ Հայաստանի Հանրապետությունում եւ ամբողջ աշխարհում լինելու է համաճարակ, համավարակ։ Մենք չգիտեինք, որ ինֆեկցիայով դա կլինի։ Դրա մասին կան գրառումներ, հարգելի պարոն Փաշինյան, ուղիղ 1 տարի առաջ մենք դրա մասին խոսել ենք եւ մարդկանց տեղեկացրել ենք եւ միասին քննարկել ենք։ Եվ պարզվեց, այո, որ մենք իրավացի էինք։ Եվ ուրեմն բերվեց ամբողջ աշխարհում դրվեց այս համավարակը։ Իսկ ինչու էին կասկածում, որ ամբողջ աշխարհով է լինելու, որտեղ պատվաստումային գովազդը համաշխարհային է։ Հարգելի պարոն Փաշինյան, ես չեմ ցանկանում նաև բաց թողնել օրգանների փոխպատվաստման ապօրինի ծրագիրը, որովհետև մեր հայրենակիցները վերջերս սկսել են իրենց անհանգստությունը արտահայտել եւ հիմա կանդրադառնամ այդ հարցին։ Ուրեմն անցած տարի Արսեն Թորոսյանի որոշմամբ եւ հրամանով ցանկանում էին փորձ արեցին ընդունել օրգանների փոխպատվաստման ծրագիրը դիակներից։ Մենք հիշում ենք Արսեն Թորոսյանը սկսեց այդ ուղղությամբ բավականին աշխատել, սակայն մենք մեջ բերեցինք եւ ներկայացրեցինք դեռևս 2010 թվականին Սահմանադրական դատարանի որոշումը, համաձայն որի դիակներից օրգանների փոխպատվաստումը ճանաչվել է հակասահմանադրական։ Ահա այստեղ է հարգելի պարոն Փաշինյան, որ ես ունեմ այն համոզմունքը, որ դուք Սահմանադրական դատարանի վրա այս հարցակումը կազմակերպել եք նաև այն նպատակով, որպեսզի օրգանների բիզնեսով զբաղվեք։ Որովհետև մենք արդեն ականատես ենք եղել, որ դուք զբաղվում եք մի շարք ապրանքների ուրեմն մաքսանենգությամբ, դրանք ծխախոտը, ադամանդը, երկաթը եւ զենքն են, եւ ես չեմ բացառում, հարգելի պարոն Փաշինյան, որ մոտ ժամանակներս կարող է բացահայտվել նաեւ մի հանգամանք, համաձայն որի գուցեև դուք զբաղվում եք նաեւ օրգանների կոնտրաբանդայով, օրգանների մաքսանենգությամբ։ Եվ ինչու է այս հարցը նաեւ առաջացել մեր բազմաթիվ քաղաքացիների մոտ, հարգելի պարոն Փաշինյան, շատերը ահազանգում են եւ կասկած են հայտնում այն առումով, որ այսպես կոչված կորոնավիրուսից մահացած մեր քաղաքացիների դիակները տրվում են փակ դագաղներում եւ մենք չգիտենք ինչ է կատարվել այդ դիակների հետ եւ արդյոք նրանց ներսում կան օրգանները իրենց թե ոչ։ Եվ դուք ինձ կարող եք իհարկե հակադարձել ասելով, որ այդ մարդիկ կորոնավիրուսով վարակված են, հետեւաբար ուրեմն նրանց օրգանները կարող են լինել անպիտան, սակայն ես դες կարող եմ ասել, որ այդով ասած, որ կորոնավիրուսից են մահացել այդ մարդիկ եւ կորոնավիրուսով են ախտարված։ Հիմա մենք դրան նույնպես կանդրադառնանք։ Եվ մենք չենք մոռանում նաեւ դիակի զարանների մասին որոշումը, որը ցանկանում էին բերել եւ ներդնել Հայաստանի Հանրապետությունում, հավանաբար պատրաստի ունենալով այդ դիակի զարանները, որպեսզի այս համավարակ կոչվող մեծագույն կեղծիքի պարագայում
այրեին եւ վերջնականապես ոչնչացնեին բոլոր փաստերը, որովհետեւ չէ որ այսօր մենք կարող ենք կատարել էքսգումացիա, այսինքն համապատասխան իրավական միջոցներով հարազատը, մահացած անձի հարազատը կարող է հանել եւ ուրեմն ստուգման ենթարկել իր հարազատի դին, հասկանալ թե ինչ է կատարվել, իսկ եթե այրեիք մենք այդ հնարավորությունը չէինք ունենալու, հարգելի պարոն Փաշինյան, հետեւաբար ուրեմն այն միջոցառումները, որոնք որ իրականացվել են այս համավարակին ընթരാճ, մեզ համար լիովին հասկանալի են եւ միայն հարության միամիտ զանգվածը, միամիտ հատվածը չի հասկանա, թե օրինակ ինչի համար էր օրգանների փոխպատրաստման ծրագիրը դիակներից կամ դիակիզարանների ծրագիրը մինչ այս։ Եվ իհարկե մենք ձեզ հետ հարգելի պարոն Փաշինյան չենք մոռանում, որ Հայաստանի Հանրապետությունում ակտիվորեն եւ բավականին լավ արդյունքներով գործող դիակ կենտրոնը փակվեց եւ այնտեղ աշխատող բազմաթիվ ինֆեկցիոնիստներ մնացին անգործ, որ անգործության մատնվեց նաև դիակ կենտրոնի գերհզոր լաբորատորիան։ Մենք չենք մոռացել նաև այն մասին, որ փակվեցին տուփ դիսպանսերներ եւ այնտեղ աշխատող բուժ անձնակազմին առաջարկվեց աման լվացողի կամ բեռնատարի վարորդի աշխատանք եւ մի շարք նմանատիպ աշխատանքներ։ Մենք չենք մոռացել, որ բժշկին առաջարկում էին պահակի աշխատանք եւ այլն։ Այս ամենը մենք ձեզ հետ լավ հիշում ենք եւ չենք կարող հերքել հարգելի պարոն Փաշինյան։ Եվ այսպես այս ամբողջ միջոցառումների կոմպլեքսը, որ իրականացվեց, դա իրականացվեց այն պատճառով, որովհետև նախատեսված էր 2020 թվականին ամբողջ աշխարհով հայտարարել կորոնավիրուսի պանդեմիա եւ ուրեմն տանել հետագա ծրագրերը, ինչպես մենք արդեն գիտենք, դա քվանտային չիպիզացիայի ծրագիրն է։ Եվ այդ ծրագրերը հասկանում եք մեզ բոլորիս են հայտնի, դա այնպես չէ, որ մենք ինչ-որ տարօրինակ վիդեոներ ենք նայել, որոնք ի դեպ ես նշեմ, որ իմ խորին համոզմամբ սարքել են գլոբալիստները, որպեսզի ծաղրի ենթարկեն եւ անվանեն այսպես դավադրությունների տեսության կողմնակիցներ եւ այլն, գիտեք հարգելի պարոն Փաշինյան, մտածելու ունակություն ունեցող մարդիկ հավատում են միայն իրենց աչքի տեսածին եւ փաստերին։ Եվ օրինակ ձեր հարգարժան առողջապահության նախարար Սենթորոսյանը, երբ սկսեց ծաղրի ենթարկել տափակ երկրի տեսությունը, ինձ մոտ դա հետաքրքրություն առաջացրեց, որովհետև գլոբալիստները, մասոնները եւ սորոսականները, որոնք որ մեկ ընդհանուր խունտա են իրենցից ներկայացնում, իրենք մշտապես իրենց աշխատանքի գործիքն է ծաղրի միջոցով, ուրեմն իրականությունը աղավաղելը եւ իրականությունը ենթարկելով ծաղրի հետագայում այնպես անել, որ մարդիկ վախենան այդ իրականությանը մոտենալ, այդ իրականության մասին մտածել։ Եվ ես նորից հիշեցնեմ, որ ես հավատում եմ միայն այն ամենին, ինչ ես իմ աչքով եմ տեսնում, եւ այն բոլոր փաստերին, ինչ որ ես իմ աչքով տեսնում եմ եւ իմ մտածողությամբ, իմ գիտելիքներով ենթարկում եմ անալիզի։ Նույնը խորհուրդ եմ տալիս նաեւ ձեզ։ Հիմա հարգելի պարոն Փաշինյան, եկեք անդրադառնանք կորոնավիրուսի համավարակին, եւ ես ցանկանում եմ, որպեսզի դուք այս հատվածը ել ավելի լուրջ լսեք, ավելի կենտրոնացած լսեք, որովհետեւ ես պատրաստվում եմ ձեզ ներկայացնել իրականությունը, հարգելի պարոն Փաշինյան։ Իսկ իրականությունը այն է, հարգելի պարոն Փաշինյան, որ ձեզ խաբում են։ Ես իհարկե հասկանում եմ, որ դուք չունեք համապատասխան կրթություն։ Ես իհարկե հասկանում եմ, որ դուք ժամանակի ընթացքում ձեր գործունեության ընթացքում ուրեմն ինչպես լուրերն են ասում, կոնկրետ գումարի դիմաց մարդկանց ենթարկել եք շանտաժի։ Եվ հետևաբար ձեր մտածողության ուղղությունը ավելի շատ գնացել է գուցե շանտաժի միջոցով գումար վաստակելու վրա, բայց ոչ այնպես անելու, որ մարդկանց օգուտ տաք։ Հակառակը իմ բարհագայում ես մշտապես, ուրեմն ինչ որ լսել եմ, ինչ որ կարդացել եմ, ինչ որ սովորել եմ, ինչ որ արել եմ, միմիայն ուղղված է եղել մարդկանց եւ իմ երկրին օգուտ տալու։ Հետևաբար թույլ տվեք մի քանի անդրադարձ կատարել կորոնավիրուսի համավարակ կոչվող կեղծիքի շուրջ Հայաստանի Հանրապետությունում առկա իրավիճակի վրա եւ ձեզ գուցե սխալ ռելսերից բերել կանգնեցնել ճիշտ ճանապարհի վրա։
Եվ այն պարագայում, եթե դուք չեք կատարում գլոբալիստների ծրագիրը, իսկ ներողություն, բայց ես վստահ եմ, որ դուք կոնկրետ կատարում եք Ադրբեջանի ծրագիրը, բայց չեմ ուզում ձեզ նեղացնել այս պահին, ուրեմն եթե դուք չեք կատարում նմանատիպ ծրագիր, ապա դուք պետք է հասկանաք եւ կանգնեք ճիշտ ճանապարհի վրա եւ դադարեցնեք այն շոուն, որը այսօր իրականացվում է Հայաստանի Հանրապետությունում։ Եվ այսպես, հարգելի պարոն Փաշինյան, մեր քաղաքացիները այսօր անլուրջ են վերաբերվում ձեր ցանկացած բարձրաձայնմանը, անգամ ձեր ուղիղ եթերները այլևս չեն լսում, ձեր պարետատան նիստից հետո դուք դադարեցրեցիք այդ ուրեմն ասուլիսները տալը, որովհետև դուք տեսաք, որ այդքան մարդիկ չեն լսում։ Իսկ ինչու են նրանք այս ամենին անլուրջ վերաբերվում։ Միմիայն ձեր անդրդության պատճառով։ Հարգելի պարոն Փաշինյան, երբ դեկտեմբերի 31-ին Ուհանում բռնկվեց, այսպես ասենք, բռնկվեց համաճարակը եւ իբրև մարդիկ էին ընկնում, իսկ մենք այսօր տեսնում ենք, որ կորոնավիրուսով մահացած մարդիկ կամ վարակված մարդիկ, ներողություն, իրենք բարձրապես փողոցում չեն ընկնում եւ այդպես մենք եկեք հիշենք, որ դա դեկտեմբեր ամիսն էր, որը հաստատ Ուհանում այդպես շոկ չի եւ մարդիկ պարզապես չէին կարող, հա, այդպես շոկից վայր ընկնել եւ իրենց վատը զգալ։ Հետևաբար մենք հասկանում ենք, որ դա շոու էր եւ այն ժամանակ, քանի որ մենք չգիտեինք, թե իրականում մենք ինչի հետ գործ ունենք եւ խոսք էր գնում այն մասին, որ սա լաբորատոր ստեղծված վիրուս է, ինչին ես հավատում եմ, անալիզի ենթարկելով այս վերջին 20-30 տարվա համավարակների, հարուցիչների մասին տեղեկատվությունը, ուրեմն մենք ահազանգեցին եւ ես օրինակ պահանջեցի դասադուլ, ես պահանջեցի սահմանների վրա լուրջ հսկողություն, ես անգամ ուղիղ եթեր արեցի եւ ասացի, որ օրինակ ես կորոնավիրուսից չեմ վախենում, մի քանի խորհուրդներ տվեցի, որոնք իհարկե ձեր ֆեյք եւ իրական հետևորդների կողմից դարձան, չգիտես ինչու դարձան ծաղրի առարկա, բայց իհարկե մարդկանց մեծ մասի կողմից դրանք ընդունվեցին եւ իմ ծանոթները ամեն դեպքում մարդիկ ում ես ճանաչում եմ, իրենք կատարյալ առողջ են, որովհետև հետևել են իմ խորհուրդներին։ Ինչևէ, ես այդ ժամանակ, այդ ուղիղ եթերի ժամանակ նշեցի, որ ես ավելի շատ դիմակ կկրեմ պաշտպանվելու Երևանի կեղտոտ օդից, այլ ոչ թե կորոնավիրուսից։ Եվ այսօր ես նույնն եմ ասում։ Ավելին, գուցե մարդկանց շարժը նվազեցնելու շնորհիվ մի փոքր Երևանի օդը մի փոքրիկ մաքրվել է եւ ավելի հեշտ է լինում շնչելը։ Ինչևէ, եկեք անդրադառնանք կորոնավիրուսի ժամանակ, կորոնավիրուսի առնչությամբ ձեր գործողություններին։ Ուրեմն առաջինը իհարկե դա սահմանների վրա հսկողության բացակայությունն էր, որը դուք գիտեք, որ ինձ լավ գիտեք, որ իրականում փետրվար ամսին են եկել առաջին քաղաքացիները։ Ես ձեզ ավելին ասեմ, ես ունեմ պացիենտներ, օրինակ իմ վիրահատած պացիենտներից, ովքեր ինձ զանգեցին այդպես մարտ, ապրիլ ամիսներին եւ ասացին, գիտեք, բժշկուհի, օրինակ դեկտեմբերին մենք եղել ենք Չինաստանում եւ մենք կարծում ենք, որ ամբողջ ընտանիքով այդ կորոնավիրուսով հիվանդ ենք եղել, որովհետև տղան ունի այլ խնդիրներ թոքերի հետ կապված եւ բժշկական կենտրոններից մեկում լուրջ բուժում է ստացել, բայց ոչ կորոնավիրուսային, նրանք չեն ինքնամեկուսացվել, տան ունեն բազմաթիվ երեխաներ, փոքրիկ երեխաներ, Աստված իրենց պահի, եւ այս մարդիկ ընտանիքով անցել են այդ համավարակ այդ կորոնավիրուսի միջով, ունեցել են համի հոտի զգացողության կորուստ, մի փոքր ավելի ծանր են տայել, քան սովորական գրիպն է եւ անցել են եւ իրենք նշեցին, որ իրենց փրկությունը եղել է շատ հեղուկ օգտագործելը, շատ ջուր խմելը եւ սիրելի Էրձիկ, ես փոխանցում եմ քո կոչը մարդկանց, եւ զանգահարեցիր ինձ եւ ասացիր, որ բժշկուհի ջան, խնդրում եմ մարդկանց ասեք, որ շատ ջուր խմեն։ Այո, ես ձեր անունից փոխանցում եմ, որ սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, շատ ջուր խմեք։ Ուրեմն առաջինը դա սահմանների վերահսկողությունը եւ մենք շատ լավ ենք իմանում, պարոն Փաշինյան, ամեն դեպքում ես եւ դուք, որ փետրվար ամսվա կեսերին Իրանից եկած քաղաքացիներին դուք տարել եք Golden Palace, բայց այդ մասին որևէ մեկին չեք տեղեկացրել եւ միայն մարտի 1-ին եք այդ մասին բարձրաձայնել։ Հաջորդը պարոն Փաշինյան, դա Իտալիայի թռիչքներն էին, երբ որ Իտալիայում բռնկվեց համավարակը, իսկ այդ մասին մենք խոսել ենք, որ այնտեղ քրիստոնեության կենտրոններից մեկն է, այդ պատճառով է գուցե եղել, բայց շատ տարօրինակ է, գիտեք, որ նախահամավարակային շրջանում դուք բացում եք այդ էժան թռիչքները։ Դա նույնպես շատ տարօրինակ է եւ ես չեմ բացառում, ես ունեմ այդ իրավունքը կասկածելու, որ դա ներողություն
որտեղ նույնպես միտումնավոր էր արված վարակը Հայաստանի Հանրապետություն բերելու համար։ Եվ ուրեմն ինչ վերաբերում է սահմաններին։ Հաջորդ գուցե ծիծաղելի, գուցե շատերի աչքից վրիպել է, բայց դուք գիտեք իմ աչքից շատ բան չի վրիպում։ Ծիծաղելի հանգամանքը այն է, որ մեկուսացվում էին ինքնաթիռում նստած վարակագիր քաղաքացուց երկու շարք առաջ եւ երկու շարք հետ ուրեմն ճամփորդած ուղևորները։ Հարգելի պարոն Փաշինյան, դուք հասկանում եք, չէ՞, որ սա ծիծաղի ժանրից է, այսինքն այդ մարդը միայն այդ երկու շարքի հետ է հաղորդակցվել, օդանավակայանում որևէ մեկի հետ չի հաղորդակցվել, նստելիս, իջնելիս, նույն ուրեմն ստյուարդեսան, հա, օդանավի աշխատակցուհին ինքը այսպես շարքերով չի անցել, եթե անցել է, ապա չի փոխանցել։ Այսինքն այս հանգամանքը, որ ոչ թե ամբողջ ինքնաթիռի ուղևորները պետք է մեկուսացվեն, այն միայն երկու շարք առաջ եւ երկու շարք հետո, իհարկե գիտակ մարդկանց մոտ առաջացրեց եւ ժպիտ եւ ուրեմն այսպես կասկած եւ մի քիչ էլ վախ, որ այս ինչ են անում։ Եվ սա շատ կարևոր հանգամանք է, որի վրա իհարկե դուք դիտավորությամբ իմ կարծիքով աչք եք փակել։ Հաջորդը, հարգելի պարոն Փաշինյան, դուք գիտեք, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, ես այսուհետ կասեմ WHO-ն կատարում է առ այսօր կլինիկական փորձարկումներ կորոնավիրուսի բուժման հետ կապված, եւ այդ փորձարկվող դեղամիջոցներից մեկը դա պլակվինիլ դեղամիջոցն է։ Եւ պլակվինիլ դեղամիջոցով հետազոտությունը սկսվել է 2020 թվականի մարտ ամսից։ Համաձայն WHO-ի կայքում գրված տեղեկատվության, ինչը պաշտոնական տեղեկատվություն է, այս հետազոտությունը պետք է շարունակվեր 1 տարի, մինչև 2026 թվականի մարտ ամիսը։ Սակայն այն անհապաղ դադարեցվել է մայիսի 24-ին, քանի որ պլակվինիլ դեղամիջոցից գրանցվել են մեծ թվով մահեր։ Հասկանում եք, երբ որ հետազոտություն սկսում են եւ անհապաղ դադարեցնում են, որովհետեւ մահեր են առաջացել, դա նշանակում է, որ որևէ երկրում, որևէ բժիշկ իրավունք չպետք է ունենա կորոնավիրուսով բուժվող հիվանդին տալ պլակվինիլ։ Սակայն հարգելի պարոն Փաշինյան, ես ունեմ բոլոր փաստաթղթեր այն մասին, որ օրինակ Բանգլադեշում գտնվող նախկին Սուրբ Աստվածամայր ծննդատանը, որը հիմա ղեկավարում է Այրվածքաբանական կենտրոնի ղեկավարը, այդ հիվանդանոցում մինչ օրս կորոնավիրուսով բուժվող հիվանդներին, ովքեր ունեն լուրջ շնչառական խնդիրներ, տալիս են պլակվինիլ։ Մեկ այլ հիվանդանոցից, որի անունը բնականաբար ես չեմ նշի, ինձ հազանգեցին բժիշկներ, որ իրենք երբ տալիս են պլակվինիլից հետո սկսում են բուժել պլակվինիլի բարդությունները։ Եվ մինչ օրս նրանք նույնպես շարունակում են տալ պլակվինիլ։ Հարգելի պարոն Փաշինյան, արդեն WHO-ն դադարեցրել է հետազոտությունը եւ փաստել է, որ պլակվինիլ չի կարելի տալ։ Խնդրում եմ, կարող եք պատասխանել իմ այն հարցին, թե ինչու է շարունակում առողջապահության նախարարը պլակվինիլ դեղամիջոցի կիրառումը։ Դեռ նշեմ ավելին, այս դեղամիջոցի կիրառումը կատարվում է առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի հատուկ հրամանով։ Չկա բացատրություն։ Գուցե ձեր կողմից չկա, հարգելի պարոն Փաշինյան, ես կասեմ, բազմաթիվ մասնագետներ, բժիշկներ, արտասահմանյան եւ հայաստանյան, գուցե հայաստանյաններից ես կլինեմ միակը, պնդում են, որ կորոնավիրուսի բուժման անվան տակ մարդկանց սպանում են։ Եվ հարգելի պարոն Փաշինյան, ես վաղը ուղիղ եթերով պատրաստվում եմ ապացուցել, որ այո, մարդկանց սպանում են։ Ես դա վաղը ցույց կտամ գրաֆիկով եւ ես հույս ունեմ, որ դուք կմիանաք եւ կդիտեք իմ ուղիղ եթերը։ Հիմա այս պահի դրությամբ ես ձեզ փաստում եմ, որ պլակվինիլը, որը դադարեցվել է ԱՀԿ-ի կողմից, WHO-ի կողմից, այսօր շարունակում են տալ մեր հայրենակիցներին եւ շարունակում են սպանությունները։ Ես դիմումով ուրեմն դիմել եմ, հա, մեր բժիշկներին եւ խնդրել եմ իրենց չմասնակցել այս հանցավոր ծրագրին։ Սակայն ինչպես տեսնում ենք, կան բժիշկներ, ովքեր շարունակում են գիտակցաբար կամ անգիտակցաբար կատարել հանցագործություն։ Ես ներողություն եմ խնդրում, բայց
Վաղը մյուս օրը ես ամենայն հետևողականությամբ հասնելու եմ նրան, որ նաև այդ բժիշկները ուրեմն զրկվեն իրենց բժշկի որակավորումից եւ կանգնեն դատարանի առաջ։ Կրեն քրեական պատասխանատվություն։ Հարգելի պարոն Փաշինյան, մյուս դեղամիջոցը, որը օգտագործվում է կրկին կլինիկական փորձարկում անելու համար, դա Health-Tone պրեպարատն է եւ իմ ունեցած տեղեկությունների համաձայն ամբողջ ուրեմն կառավարությունը, կառավարության բոլոր անդամներն օգտագործում են Health-Tone։ Հարգելի պարոն Փաշինյան, ես չգիտեմ, արդյոք ազգային ժողովում նույնպես մարդիկ օգտագործում են Health-Tone, օրինակ Քրիստինե Պողոսյանը օգտագործել է Health-Tone, ու մոտ որ արդեն ախտորոշվել է COVID-19։ Արդյոք Քրիստինե Պողոսյանը օգտագործելով Health-Tone դիմակ կրելով, լինելով ձեր նշած առավելագույն պաշտպանվածության ներքո, վարակվելով COVID-19 մեզ չի ստիպում, որ մենք մտածենք կոնկրետ ուղղությամբ։ Ուրեմն հաջորդը, հարգելի պարոն Փաշինյան, ես ինձ մոտ իհարկե դուք հասկանում եք նշումներ եմ արել, որովհետև խոսքը շատ երկար է եւ առանց նշումների չէի կարող եւ բոլորի ներողություն եմ խնդրում, որ եթերս երկար է, սակայն ես այս ոճով, այս ուրեմն տերմինաբանությամբ պատրաստվում եմ միայն այս եթերը անել, որովհետև ամեն գեղեցիկ մի օր վերջանում է։ Եվ այսպես, հարգելի պարոն Փաշինյան, մենք գիտենք, որ կան վոլոնտյորներ, ովքեր աշխատում են, երիտասարդ բժիշկներ, ուսանողներ, բժշկական համալսարանի, քոլեջների, ովքեր մասնակցում են կորոնավիրուսով հիվանդ անձանց խնամքի գործընթացին, օգնում են մեր սիրելի բուժաշխատողների։ Հարգելի պարոն Փաշինյան, ես ուզում եմ բոլորին տեղեկացնել, որովհետև իսկ եթե դուք տեղյակ չեք, նաև ձեզ տեղեկացնել, որ այն վոլոնտյորները, այն կամավորները, ովքեր մասնակցում են կոնկրետ առողջապահության նախարարության կազմակերպած ծրագրերին, իրենք ամենևին կամավորներ չեն, իրենք վճարվում են իրենց արած գործի համար։ Ես իհարկե ողջունում եմ սա եւ իմ խորին համոզմամբ յուրաքանչյուր մարդ, ով կատարում է թեկուզ եւ ամենափոքր աշխատանքը, ինքը պետք է իր աշխատանքի համար վճարվի։ Սակայն հարգելի պարոն Փաշինյան, ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ ահա այդ կամավորները, ովքեր վճարվում են իրենց կատարած աշխատանքի համար, այդ գումարի փոխարեն ուրեմն գովազդում են Արսեն Թորոսյանին, ինչը գուցե իր PR տեսանկյունից իր համար լավ է, սակայն ամոթալի է մեր երկրի համար, որովհետև մեր երկիրը չի կարող գովազդել եւ հայ չի կարող գովազդել մի մարդու, ով մեր հայրենիքը անվանել է ներողություն արտահայտությանս համար չմո, ով ամբողջ օրը խոսում է մահերի մասին եւ մահ է բերում Հայաստան եւ ով կատարում է անթաքույց կլինիկական փորձարկումներ մեր հայրենիքում։ Հաջորդը հարգելի պարոն Փաշինյան, ուրեմն մեր մեկուսացված քաղաքացիներին վերահսկում եւ բուժում են նույնիսկ անասնաբույժները։ Ես այս մասին արել եմ հրապարակում, ես ցույց եմ տվել նկարներով, փաստերով, մարդը բավականին լավ անասնաբույժ է, անասնաբույժների ընտանիքից եւ ինձ համար առնվազն տարօրինակ ու վիրավորական է, որ իմ հայրենակիցներին, հայերին վերահսկում եւ բուժում է անասնաբույժը։ Սա ուղղակի մեր հայրենակիցներին մտածելու առիթ եմ տալիս։ Հաջորդ հարգելի պարոն Փաշինյան, մենք ականատես եղանք, որ սոցիալ նախարարության միջնորդությամբ կոնկրետ հաստատությանը, կոնկրետ փաբից մատակարարված սննդից մեր մեկուսացված քաղաքացիները թունավորվել են։ Հասկանում եք, սա փողերի լվացման հսկայական մի սխեմա է, որի վրա մենք չենք կարող աչք փակել, իրավունք չունենք աչք փակելու։ Եվ եթե օրինակ, ես վստահ եմ իհարկե, որ դուք տեղյակ եք, քանի որ տիրապետում եք լրատվամիջոցի, բայց եթե օրինակ դուք տեղյակ չեք այդ մասին, ապա ես ձեզ տեղեկացնում եմ, որ դեր սոցիալ նախարարությունը կոնկրետ փաբից այդ մասին կա տեսանյութ, ուրեմն կոնկրետ հաստատության, որտեղ մեկուսացված են քաղաքացիներ, այսպես ասեմ, կորոնավիրուս դրական, այդ քաղաքացիներին մատակարարել է սնունդ եւ բժիշկներով, ամբողջ անձնակազմով 1-2 հոգի են մնացել, եւ մեկուսացված մարդկանցով թունավորվել են։ Հարգելի պարոն Փաշինյան, ես ամեն դեպքում հավատում եմ այն փաստին եւ նույնիսկ այսօր եմ ստացել ահազանգ, որ մահացած քաղաքացիների հարազատներին գումարներ են առաջարկում, որպեսզի
գրեն մահվան պատճառը կորոնավիրուս։ Ես միանում եմ իմ գործընկերոջ այդ պնդմանը, որի համար Արսեն Թորոսյանը նրան դատի է տվել, եւ անհրաժեշտության դեպքում, եթե կլինի իհարկե անհրաժեշտությունը կարիքը, ես պատրաստվում եմ իմ բոլոր ունեցած փաստերի եւ ահազանգերը ներկայացնել իմ գործընկերոջը, որպիսի նա դատարանում ոչ միայն ինքնապաշտպանվի, այլ նաեւ ապացուցի, որ Արսեն Թորոսյանի ղեկավարած համակարգը կորոնավիրուս որպես մահվան պատճառ գրելու համար առաջարկում է մարդկանց գումար ըստ տարբեր տեղեկությունների 100,000-ից 200,000 դրամ։ Ամեն դեպքում այդ տեղեկությունները կան եւ եթե դուք գիտեք այդ մասին, ուրեմն պարտավոր եք խոսել։ Դե ես խոսեցի չդիահերձելու մասին, ինչը հակաօրինական է, պարոն Փաշինյան, եւ այն օրենքը, որ դուք ընդունել եք այս հանցագործությունը օրինականացնելու համար, վաղը մյուս օրը պարտադիր կերպով, որպես մեծ ոսկորի կտոր կանգնելու է ուրեմն այս հանցագործությունը կատարող բոլոր անձանց կոկորդին։ Եվ ես նորից եմ պնդում, որ չեմ բացառում, որ շուտով, ահա այս դիահերձումներ չկատարելու կամ այսպես չակերտավոր չկատարելու պատճառով մենք ականատես կլինենք, կբացահայտենք օրգանների ուրեմն մաքսանենգության հանցագործություն։ Հարգելի պարոն Փաշինյան, շատ է ասվում այն մասին, որ դե տեսեք, այն ինձ էլ են գրում, նաև իմ գործընկերները, բժիշկներ, ասում են Մարինա, դու ասում ես կորոնավիրուս չկա։ Առաջին հերթին ես նորից եմ բոլորի համար նշում, այդ թվում նաև ձեզ համար, հարգելի պարոն Փաշինյան, որ ես երբևէ նման հայտարարություն չեմ արել եւ հակառակը մեր հանրության ներկայացրել եմ իրականություն այն մասին, որ կորոնավիրուսը բացահայտվել է 1965 թվականից, այն պարբերաբար ենթարկվում է մուտացիա եւ ունի շուրջ 40 տեսակ, հա? Եվ ուրեմն վերջերս այս կորոնավիրուսի հետ կապված, երբ որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը անց էր կացնում վեբինար մասնագետների հետ քննարկում, պրոֆեսոր ակադեմիկոս Չիչուրինը նրան հայտարարեց, տեղեկացրեց, որ կորոնավիրուսը բազմաթիվ այլ ինֆեկցիաների հետ միասին անցնում է մորից երեխային կյանքի առաջին ամսվա ընթացքում։ Հարգելի պարոն Փաշինյան, ես ձեզ տեղեկացնեմ, որ երբ որ երեխան ծնվում է, նա չունի որևէ միկրոֆլորա, ոչ մաշկային ծածկույթների վրա, ոչ աղիներում, ոչ շնչառական համակարգում։ Նա ծնվում է բացարձակապես ստերիլ։ Եվ երբ որ նա սկսում է շփվել, արտաքին աշխարհից համապատասխան միկրոֆլորա է մուտք գործում երեխայի օրգանիզմ։ Օրինակ, աղիքային ցուպիկը մուտք գործելով աղիքային համակարգ ապահովում է բազմաթիվ կարևոր ֆունկցիաներ։ Հավանաբար դուք լսել եք դիսբակտերիոզ կոչվող արտահայտությունը, հիվանդությունը։ Դա նշանակում է, որ նորմալ բակտերիաները, որոնք պետք է լինեն աղիներում, ինչ որ ձևով վնասվել են, եւ այդ ժամանակ մենք նշանակում ենք դեղամիջոցներ, որոնք իրենցից ներկայացնում են բակտերիաներ, հարգելի պարոն Փաշինյան։ Ահա այսպես կորոնավիրուսը հանդիսանում է մարդու նորմալ միկրոֆլորայի մի մասնիկը։ Շատ լավ, եկեք այսպես մտածենք, եթե դա վիրուս է, ապա այն պետք է բնակվի մեր բջիջներում, եւ եթե այն կա մեր բջիջներում, մեզ հետ կենսագործունեություն է ծավալում, ապա իհարկե մենք պետք է ունենանք դրա դեմ որոշակի իմունիտետ, որպեսզի այն երբևէ գլուխ չբարձրացնի։ Հարգելի պարոն Փաշինյան, գրեթե ես վստահ եմ, որ բացի այն մարդկանցից, ովքեր չունեն այդ ընկալունակությունը գրիպի վիրուսի, եկեք ասենք 99% մարդիկ ունեն նաև գրիպի վիրուս։ Արդյոք դա հանդիսանում է մեզնից յուրաքանչյուրի մահվան պատճառ։ Մենք բոլորս 100%-ս ունենք աղիքային ցուպիկ։ Արդյոք դա հանդիսանում է մահվան պատճառ։ Արդյոք մահվան պատճառ է հանդիսանում կամ էպիդեմիա է համարվում, երբ մարդկանց որոշ խումբ օրինակ ունի հեպատիտ B-ի կամ հեպատիտ C-ի վիրուս, կամ երբ որ ունի դիահվիրուս, ինչու այդ պարագայում մենք չենք հայտարարում համավարակ։ Ասելիքս այն է, հարգելի պարոն Փաշինյան, որ եթե տեստը գալիս է դրական, դա դեռևս չի նշանակում, որ կորոնավիրուսն է տվյալ մարդու մահվան պատճառը, եւ մարդիկ այժմ էլ մահանում են 1000 ու մի պատճառներից, եւ գիտեք, ձեր համակարգի հանցագործությունը որն է, որ դուք ստեղծել եք այնպիսի մի իրավիճակ, որ բժիշկները ստիպված են կենտրոնանալ եւ բուժել կորոնավիրուս, բաց թողնելով հիմնական հիվանդությունը։
Ահա այսպես, մարտի 26-ին, երբ մենք ունեցանք առաջին մահը, իմ ունեցած առաջին ձեռք տեղեկատվության համաձայն, այդ քաղաքացին ունեցել է սրտի շրջանի ճնշող ցավեր։ Յուրաքանչյուր երրորդ կուրսի ուսանող կարող է ձեզ պատմել, որ սրտի շրջանի ճնշող ցավը, որ ճառագայթում է դեպի ձախ ձեռք, դա հիմնականում լինում է սրտային խնդրի ժամանակ, սրտի իշեմիկ ախտարման ժամանակ, սրտամկանի ինֆարկտի ժամանակ։ Եվ այդ ժամանակ անհրաժեշտ է կատարել էլեկտրոկարդիոգրաֆիա, էլեկտրոսրտագրություն, EKG։ Սակայն հարգելի պարոն Փաշինյան, այս քաղաքացուն տարել են կոնկրետ հիվանդանոց, որտեղ նրան EKG չեն արել եւ միայն ուրեմն պարզել են, որ այս քաղաքացին եկել է արտերկրից։ Անհապաղ տվյալ քաղաքացուն, ով ուներ սրտամկանի ինֆարկտի բոլոր կլինիկական նշանները, առանց անգամ վերցնելու տրոպոնինի անալիզ, ուղարկել են Նորքի ինֆեկցիոն հիվանդանոց։ Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցում նույնպես չի կատարվել EKG եւ տրոպոնինի անալիզ եւ վերցրել են միայն կորոնավիրուսի տեստ, որի պատասխանը եկել է հաջորդ օրը։ Սակայն ցավոք սրտի կորոնավիրուսի պատասխանը իհարկե դրական է եկել, բայց ցավոք սրտի մինչև պատասխան գալը մարդը սրտամկանի ինֆարկտից մահացել է։ Սակայն ինչ է գրել առողջապահության նախարարության կայքը, գրել է, որ այդ մարդը մահացել է կորոնավիրուսից։ Արդյոք կարելի է այսպիսի հանցագործություն կատարել, պարոն Փաշինյան։ Եկեք համաձայնվենք, որ այդ մարդու փոխարեն կարող է լինել յուրաքանչյուրիս ծնողը։ Արդյոք դուք պատրաստ եք ձեր ծնողին դնել այդ կարգավիճակում։ Հետևաբար, հարգելի պարոն Փաշինյան, ահա այս համակարգի, ձեր համակարգի հանցավոր գործունեությունը կայանում է նրանում, որ դուք բժիշկներին դրել եք սահմանների մեջ։ Նայեք վիճակագրությունը, վերջին 3 տարվա ընթացքում տվյալ ժամանակահատվածում մահերի թիվը չի ավելացել։ Հապա եթե դուք ասում եք, որ կորոնավիրուսից մահեր ունենք մենք, շուրջ 500 մահ ունենք, այդ ինչպես է ստացվում, որ փոխանակ 500 մահով տվյալ ամիսների ընթացքում ավելանա մահացությունը, հակառակը նվազել է։ Դա խոսում է այն մասին, որ դուք մնացած մահվան պատճառներից մահացած քաղաքացիների մոտ պարզապես անելով կորոնավիրուսի տեստ դրել եք ախտորոշում մահացել է կորոնավիրուսից։ Հարգելի պարոն Փաշինյան, եթե այդպես է, ապա ես ձեզ առաջարկում եմ բոլոր մահացած մարդկանց արեք նաև գրիպի վիրուսի անալիզ եւ կարող է գրել, որ մահացել է մարդ գրիպից։ Խնդրեմ, արեք աղիքային ցուպիկի անալիզ եւ կարող եք հայտարարել աղիքային ցուպիկի համավարակ։ Դա գուցե էլ ավելի գումարներ բերի ձեր բյուջե, ձեր գրպան։ Հարգելի պարոն Փաշինյան, ես ձեզ կարող եմ անգամ խորհուրդ տալ ամենայն անկեղծությամբ առանց սարկազմի, որ ստուգեք նաև հեպատիտ B-ն, հեպատիտ C-ն, եւ ես հավատացնում եմ ձեզ, որ քաղաքացիների որոշակի տոկոսի մոտ այդ վիրուսները նույնպես կգան դրական։ Եվ դուք կկարողանաք այդ մարդկանց մահվան պատճառ գրել օրինակ հեպատիտ B, այն պարագայում, երբ մարդ մահացել է գլխուղեղի կաթվածից կամ սրտամկանի ինֆարկտից կամ օրինակ անեմիայից, հա? Հասկանում եք, պարոն Փաշինյան, միայն այն, որ կովիդի անալիզը եկել է դրական, դա չի խոսում այն մասին, որ քաղաքացին մահացել է կովիդից։ Ես ձեզ բերեցի մեկ այլ պատճառ։ Այդ պատճառը կարող է լինել հենց բուժումը։ Այն բուժումը, որը պարտադրում են մեր բժիշկներին։ Այն բուժումը, որից ժամեր անց քաղաքացին ընկնում է վերակենդանացման բաժանմունք եւ մահանում է։ Ես չեմ կարող այս մասին լռել, հարգելի պարոն Փաշինյան, որովհետև սա իմ ազգի սպանությունն է։ Իսկ ես պայքարում եմ իմ ազգի գոյության համար։ Ես չեմ լքել իմ հայրենիքը, ունենալով դրա բոլոր հնարավորությունները անգամ այժմ։ Հավատացեք, ես անգամ այս շրջափակման պարագայում կարող եմ գնալ, բայց ես չեմ գնա, պարոն Փաշինյան, ես թույլ չեմ տա, որ իմ ազգը վերացնեն։ Եվ ես կաղաղակեմ, ես կհազանգեմ, ես կդիմանամ բոլոր հարձակումներին, ես կդիմանամ սովին եւ ծարավին, ցրտին ու շոքին, բայց թույլ չեմ տա, որ սպանեն իմ ազգը։ Եվ ես կոչով եմ հանդես գալիս, որ դուք նույնպես դա թույլ չտաք։ Եվ ես կասեմ դուք ինչ երգերում եք իհարկե։ Եվ այսպես, հարգելի պարոն Փաշինյան, ես ձեզ ապացուցեցի, որ միայն կորոնավիրուս ախտորոշում դնելով չեն կարող ասել, որ մարդ մահացել է կորոնավիրուսից։ Ավելին, քանի որ արգելված են դիահերձումները, իսկ կոնկրետ ախտորոշումը մահվան պատճառի կարելի է դնել միայն դիահերձման, իսկ կորոնավիրուսի պարագայում նաև ՌՆԹ անալիզի հիման վրա, իսկ մեր մասնագետները, պատանատոմները պատրաստ են կատարել այդ ամբողջ պրոցեդուրան, դիահերձումը եւ ՌՆԹ անալիզը, ձեզ հետաքրքիր հանգամանք ասեմ։ Դա բժշկական կլինիկայում
հերձվել է իմ տվյալներով 4, գուցե հիմա մի փոքր ավել մահացած անձի դիակ, ովքեր ում ախտորոշումը գրվել էր մահ կորոնավիրուսից, սակայն եղել էր բողոք հարազատների կողմից եւ քանի որ կա բողոք, ապա դիահերձվել է դատաբժշկականում։ Եվ ոչ մի դիահերձված քաղաքացու մոտ ախտորոշումը չի դրվել կորոնավիրուս, մահվան պատճառ գրվել է լիովին այլ բան։ Հետևաբար ես ձեզ հորդորում եմ մարդկանց չգցել խուճապի մեջ եւ տագնապ չհարուցել եւ չկատարել հանցագործություն, հարգելի պարոն Փաշինյան։ Հարգելի պարոն Փաշինյան, տեսեք, դուք չեք լսում մասնագետների։ Այ օրինակ երեք ես հանդիպել եմ թվով 20, գուցե ավել մասնագետների հետ, ովքեր լիովին կիսում էին իմ այս մոտեցումները եւ այդ մարդիկ մենք մեր հանդիպման ժամանակ դիմակ չեն գրել եւ փառք Աստծո մենք չենք հիվանդացել եւ չենք էլ հիվանդանալու։ Եվ ուրեմն, հարգելի պարոն Փաշինյան, մասնագետների բարձրաձայնումները լսելու փոխարեն դուք հակառակը մեզ վրա հարձակման եք ուղարկում սորոսահպատակ եւ մասոնահպատակ տարաբնույթ լրատվամիջոցների։ Իհարկե, մենք չենք վախենում այդ լրատվամիջոցներից, մենք չենք վախենում Թուրքիից, Թուրքի ուրեմն յաթաղանից, չենք վախենում, դե մի մեռնել է էլի, բայց ավելի լավ է մեռնել պայքարելով, որովհետև մեր հիմնն էլ է անգամ այդպես ասում, որ դուք իհարկե ուզում եք փոխել, ուզում եք աղավաղել եւ անջատել, դա նույնպես մենք թույլ չպետք է տանք։ Եվ տեսեք, այդ լրատվամիջոցների հարձակումների շնորհիվ մենք չենք թուլանում, մենք ավելի ենք ուժեղանում, որովհետև մարդիկ տեսնում են իրականությունը եւ հասկանում են, որ ձեր համակարգն իրենց խաբում է ու հավատում են արդեն, որ մեր պայքարը ազնիվ է։ Դիմակների հետ կապված ես ձեզ ուզում եմ հիշեցնել, հարգելի պարոն Փաշինյան, որ օրինակ դուք մայիսի 21-ից սկսեցիք գրել դիմակ եւ սկսեցիք գովազդել, որ անհրաժեշտ է գրել դիմակ։ Իհարկե դիմակների հարց կարող են երկար քննարկել, բայց անկեղծ ասած ես հոգնեցի եւ վստահ եմ, որ ձեզ էլ եմ հոգնեցրել։ Բայց եկեք այս փաստերը արձանագրենք, որ երբ դուք գրեցիք դիմակ մայիսի 21-ին, մայիսի 31-ին դուք հայտարարեցիք, որ վարակված եք։ Հարգելի պարոն Փաշինյան, երբ դեր ազգային ժողովը սկսեց գրել դիմակներ, մենք այնտեղ ունենք վարակված падգամավորներ։ Կամ ամեն դեպքում ոչ թե վարակված ասենք, այլ վարակակիր ասենք, կամ COVID-19 դրական ասենք, հա։ Ապա ես ձեզ խորհուրդ եմ տալիս, որպեսզի դուք սրա վրա ուշադրություն դարձնեք, եւ ես ձեզ տեղեկացնում եմ, ես չնայած վստահ եմ, որ դուք այդ մասին գիտեք, հարգելի պարոն Փաշինյան, որ ես մասնագիտական լուրջ վերլուծություն էի հղել ձեզ, ուրեմն նամակը ուղարկելով, պաշտոնական նամակ ուղարկելով ձեր օգնականներին, ձեր խորհրդականներին, ձեր տեղակալներին, պարետին եմ ուղարկել, եւ ես ձեզ ասեմ, ես դա ուղի եթերում նույնպես ցույց կտամ screen share-ի միջոցով, ես ձեզ տեղեկացնեմ, հարգելի պարոն Փաշինյան, որ մի քանի օրերի ընթացքում, տեսնելով իմ նամակի բովանդակությունը, ձեր օգնականները իրենց ուրեմն էլեկտրոնային հասցեները բլոկի են ենթարկել ինձ համար։ Այսինքն այս մարդիկ միտումնավոր չեն ցանկանում լսել իրականությունը կամ նրանք գիտեն իրականությունը, սակայն կատարում են հերթական հանցագործությունը եւ չեն ցանկանում ձեզ հասցնել իմ բարձրաձայնումները։ Հարգելի պարոն Փաշինյան, քանի որ ես միամիտ չեմ, ես այդ նամակը հղել էի նաեւ ձեր լրատվականին։ Հետևաբար ես վստահ եմ եւ տեղադրել եմ իմ Facebook-յան էջում ձեզ նշելով։ Ես վստահ եմ, որ դուք ծանոթ եք իմ նամակի բովանդակության եւ ծանոթ եք այն հանգամանքին, որ դիմակները վտանգում են մեր կյանքը։ Եվ քանի որ հարգելի պարոն Փաշինյան, դուք շարունակում եք իրականացնել այս դիմակահանդեսը, ապա ես համոզմունք ունեմ եւ այդ համոզմունքը ունեն մեր բազմաթիվ, բազմահազար քաղաքացին, որ դուք դիտավորությամբ վնաս եք հասցնում մեր հայրենակիցների առողջությանը։ Այո, ես բոյկոտում եմ դիմակները բաց տարածություններում, ես փակ տարածությունում էլ չեմ կրի դիմակ, եթե համոզված լինեմ, որ մեկ այլ քաղաքացի չի վախենում, կամ եթե համոզված լինեմ, որ տվյալ օբյեկտի, տվյալ խանութի կամ կազմակերպության սեփականատերը չի տուգանվի։ Դիմակ գրելը վտանգավոր է մեր առողջությանը, հարգելի պարոն Փաշինյան, եւ ես ձեզ խորհուրդ կտամ, որպեսզի դուք նույնպես դիմակ չգրեք։ Հարգելի պարոն Փաշինյան, ինչպես հիվանդությունների վերահսկողության կենտրոնի ղեկավարի տեղակալ Նունե Բաղունցն է ասել, դուք նկարում եք թվեր։ Եվ ես ձեզ օրինակ բերեմ, մեկ օրինակ ձեր ընտանիքը, հա, երբ որ դուք ունեցաք 5 հոգու դրական
անալիզ, դա գումարվեց իբրև վարակագիրների թվին։ Հաջորդը հարգելի պարոն Փաշինյան, ես 2-3 անգամ խոսել եմ այս մասին, երբ որ հղիներին կոնկրետ ծննդատնից դրական անալիզով, COVID դրական անալիզ էին տվել եւ 2 օր հետո այլ լաբորատորիայում այդ մարդիկ հանձնել են անալիզը, որը եկել է բացասական։ Եվ փառք Աստծո, ես երեք հանդիպել եմ այդ հղիին, ինքը իրեն շատ լավ է զգում, որևէ կորոնավիրուսի նշաններ չկան, բայց դուք հասկանում եք, որ բազմաթիվ հղիներ, ում ասել են, որ նույնպես COVID դրական է, ինչ հոգեբանական վիճակում են եւ ինչպես են այսպես դիմակը դեմքներին ման գալիս եւ ինչ սարսափելի վիճակում են գտնվում հիմա իրենց պտուղը տվյալ դիմակի պատճառով հիպոքսիայի պարագայում։ Եվ վաղ մյուս օրը, երբ որ մենք ունենանք թերհասիկ երեխաների սերունդ, պարոն Նիկոլ Փաշինյան, այս հանցագործությունը նույնպես լինելու է ձեր ուսերին, ոչ Արսեն Թորոսյանի, կոնկրետ ձեր ուսերին է լինելու, հարգելի պարոն Փաշինյան։ Եվ հետաքրքիրը այն է, որ այս հղին զանգահարել էր բացասական պատասխան ունենալուց հետո զանգահարել էր հիվանդությունների վերահսկողության կենտրոն եւ պահանջել էր, որ իրեն հանեն COVID դրականների ցուցակից, իրեն ասել էին ոչ, մենք չենք կարող հանել։ Ավելին ասեմ, ինչու՞ ես համոզված, որ Տիկին Բակունցը կատարել է ճիշտ խոստովանություն։ Հարգելի պարոն Փաշինյան, բազմաթիվ քաղաքացիներից վերցնում են մի քանի անգամ տեստեր, եւ եթե դրանք դրական են գալիս, իրենք չեն համարվում, որ դա մեկ քաղաքացու տեստն է։ Իրենք այդպես մեխանիկորեն գումարվում են։ Հետևաբար, եթե դուք օրինակ հետազոտել եք, այդպես ասենք, COVID դրական 10 քաղաքացի է եղել, դուք գրել եք 40, 50, որովհետև այդ 10 քաղաքացիներին 4-5 անգամ հետազոտել եք։ Ահա այսպես են ձեր թվերը նկարվում, հարգելի պարոն Փաշինյան, եւ դուք չեք ներկայացնում տոկոսային հարաբերակցություն, այսինքն 2000 տեստից, եթե դրական է եկել օրինակ 500-ը, դա մեկ բան է, բայց եթե 600 տեստից է եկել 500 դրական, դա մեկ այլ բան է։ Իսկ օրական դուք տարբեր թվով տեստեր եք անում։ Հետևաբար դուք չեք ներկայացնում տոկոսային հարաբերակցությունը, որպեսզի մենք ճիշտ գնահատական կարողանանք տալ։ Եվ ես այստեղ նույնպես տեսնում եմ դիտավորություն։ Հարգելի պարոն Փաշինյան, եկեք չմոռանանք մեր սիրելի բուժաշխատողներին, ովքեր աշխատում են գերծանրաբեռնված եւ կրում են ֆինանսական վնասներ։ Ես ստանում եմ բազմաթիվ ահազանգեր անգործ մնացած բուժքույրերից։ Ինչու անգործ մնացած, հարգելի պարոն Փաշինյան, որովհետեւ դուք չեք ապահովում մեր բուժաշխատողների անվտանգությունը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության առաջին պահանջը եղել է պետության եւ բուժ հաստատությունների միջոցներով աշխատող կոնտակտավոր բուժ աշխատողների անվտանգության ապահովումը, համապատասխան համազգեստի, համապատասխան դիմակի տրամադրումը։ Սակայն հարգելի պարոն Փաշինյան, ես վստահ եմ, որ դուք տեղյակ եք այս մասին, որ մեր բուժ աշխատողներն իրենց գրպանից գնում են դիմակ եւ այդ դիմակը կրում են մի քանի անգամ։ Եվ ցավոք սրտի, գուցե բարեբախտաբար մեր բուժ աշխատողների 70%-ը այսօր COVID-19 դրական է։ Եվ իրենց արգելում են այսուհետ աշխատել, ասում են պետք է գնաս 2 շաբաթ ինքնամեկ ուսանաս։ Սակայն հարգելի պարոն Փաշինյան, այս բուժ աշխատողները դրա համար չեն վարձատրվում։ Իրենց երեխաները մնում են սոված։ Այդ բուժ աշխատողները փնտրում են հավաքարարի աշխատանք, փնտրում են մեկ այլ աշխատանք, որպեսզի կերակրեն իրենց երեխաներին։ Գիտեք, այսպիսի բան չկար անգամ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ։ Եվ այո, դուք մեր երկիրը մցրել եք մի մղձավանջի մեջ, որը շուտով ավարտ է ունենալու։ Հարգելի պարոն Փաշինյան, մենք գիտենք, որ դուք վերցրել եք վարկ 308 միլիոն մեկ եք վերցրել, ես չգիտեմ քանի միլիոն մեկ, այլ դեպքում եք վերցրել։ Մենք գիտենք, որ ձեզ օգնություն են տալիս եւ WHO-ն, այս պլակվինիոլի օրինակ փորձարկման համար եւ այլն եւ այլն։ Ընդ որում պլակվինիոլի փորձարկման համար եկեք ձեզ հիշեցնեմ, որ այդ ընդհանուր բյուջե նաեւ 10 միլիոն դրամ է դնում Ադրբեջանը։ Սա էլ անցնենք։ Ուրեմն հարգելի պարոն Փաշինյան, մենք գիտենք, որ նաև Արսեն Թորոսյանը հաշիվ էր բացել բանկում, որին գումարներ էին փոխանցվում։ Եվ այդ գումարները մենք չգիտենք ինչ ուղղությամբ են ծախսվել, որովհետև օրինակ COVID-19-ով պացիենտի հետ աշխատելու համար բուժքույրը վերակենդանացման բաժանմունքում ստացել է նույն գումարը,
Ինչ որ մեկ այլ հիվանդանոցի վերակենդանացման բաժանմունքի բուժքույրը սովորական հիվանդների հետ աշխատելուց։ Այնպես որ չեք տվել առավելություն բուժաշխատողներին, ավելին նրանց պարտադրել եք, որպեսզի իրենց հաշվին դիմակներ եւ համապատասխան համազգեստ գնեն։ Իսկ հակառակ ուրեմն ծայրը երբ որ նայում ենք, մենք տեսնում ենք, որ դուք օրինակ ամսական 700 միլիոն դրամ տվել եք հյուրանոցներում մարդկանց իզոլացնելու համար։ Բահարգելի պարոն Փաշինյան, եթե պետք է հիմա այսպիսի ազատ ռեժիմ լիներ եւ մարդիկ ինքնամեկուսացվեին կամ արհեստական լոկդաուն անեին, այդ ինչու եք այդ 700 միլիոնները ծախսում։ Դուք հասկանում եք, թե մենք ինչ հիմքեր ունենք վաղ ձեզ պատասխանատվության կանչելու համար, հարգելի պարոն Փաշինյան։ Ուրեմն, հա, ես այստեղ իհարկե ինձ մոտ նշումներ եմ արել, այն մասով, որ փետրվար մարտ ամիսները դուք բանավիճում էիք եւ քանի որ Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցի գլխավոր բժիշկ պարոն Դավիդյանցը համարձակվեց ասել ճշմարտությունը, որ առաջին հիվանդները եղել են փետրվար ամսին, այլ ոչ թե մարտի 1-ին, հաջորդ օրերին Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցի անունից իհայտ եկավ մի ուղեգիր, որի վրա գրված էր Շուշի Ադրբեջան։ Սակայն հարգելի պարոն Փաշինյան, ես մեր հանրության տեղեկացրել եմ, մեր հանրությունը քաջատեղյակ է, խնդրում եմ դուք էլ տեղեկացեք, որ սա ակնհայտ կլաուզա էր առողջապահության նախարարության կողմից, դա բացահայտվեց, սա ձեր հրահանգով պատիժ էր պարոն Դավիդյանցին, որպեսզի հարձակում լինի Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցի վրա, եւ դա ակնհայտ է, եւ հարգելի հայրենակիցներ, սիրելիներս, հարգելի պարոն Փաշինյան, երբ որ մենք բացում ենք հիվանդությունների վերահսկողության կենտրոնի կայքը եւ ընդհանրապես իջնում ենք մի փոքր ներքև, այնտեղ մենք տեսնում ենք Հայաստանի ամբողջ աշխարհի քարտեզը, որտեղ Հայաստանի Հանրապետության կազմում կամ թեկուզ դրանից առանձին նկարված չէ Արցախի Հանրապետությունը։ Եվ երբ որ Արցախի Հանրապետության տարածքի վրա է դրվում մկնիկը, սլաքը, գրված է լինում Ադրբեջան հայերեն տառերով։ Սա կատարյալ ազգադավություն է, հարգելի պարոն Փաշինյան, սա կատարյալ հանցագործություն է, հարգելի պարոն Փաշինյան, եւ սա կատարյալ ադրբեջանամետություն է, որը հայ ազգի կողմից չի ընդունվում, որը հայ ազգի կողմից մերժելի է։ Եվ սիրելի եւ հարգելի պարոն Փաշինյան, մենք գիտենք, դուք եք ասել, մենք ականատես ենք եղել, որ կան կրկնավարակի դեպքեր, այդ մասին հայտարարություն եւ դուք եք արել եւ պարոն Արսեն Թորոսյանը, եւ ըստ գրականության մեջ արկա տվյալների կորոնավիրուսը, ուրեմն կորոնավիրուսով վարակվելու պարագայում իմունիտետը պահպանվում է առավելագույնը 4 ամիս։ Եվ հայտնի է, որ կորոնավիրուսի COVID-19 տարբերակը ստացվել է արհեստականորեն լաբորատոր պայմաններում, իսկ հայտնի է նաեւ, որ լաբորատոր պայմաններում ստացված վիրուսները իրենք շուտ են քայքայվում, ավելին COVID-19 պարբերաբար ենթարկվում է մուտացիային։ Հարգելի պարոն Փաշինյան, այդ դեպքում խնդրում եմ բացատրեք, թե ինչպես է ստացվում, որ Health-Tom պրեպարատի կլինիկական փորձարկումների ջատագով է հանդիսանում նախագահի պաշտոնն խայտառակող Արմեն Սարգսյանը, եւ ինչպես է ստացվում, որ պարոն Աղայանի հետ նույնպես բանակցություններ է վարում նախագահի պաշտոնը խայտառակող Արմեն Սարգսյանը։ Կարող եք բացատրել, ինչպես են ստանում պատվաստանյութ, եթե վիրուսը պարբերաբար ենթարկվում է մուտացիայի եւ ինչ է պարունակվելու այդ պատվաստանյութի մեջ։ Ես ցավոք սրտի կարծում եմ, որ դուք այդ հարցերի պատասխանները չունեք։ Սիրելի հայրենակիցներ, ես նշեմ, որ ըստ իմ ունեցած տեղեկությունների Արսեն Թորոսյանը պլանավորում է ուրեմն պլանավորում է կատարել հարկադիր պատվաստումներ եւ մտցնել օրենք հարկադիր պատվաստումների մասին եւ ես իհարկե նախաձեռնել եմ այդ մասին ստորագրահավաք։ Հարգելի պարոն Փաշինյան, ես դե շատ բան եմ ասելու եւ ես տեսնում եմ, որ փաստորեն իմ պլանավորածի կեսն եմ միայն հասել ասել, սակայն եկեք այս փուլի վրա ավարտենք այսօրվա մեր խոսակցությունը եւ ես փաստորեն ստիպված եմ լինելու իմ երկրորդ ուղիղ եթերը նվիրել ձեզ եւ հույս ունենալ, որ դուք դարձի կգաք։ Հարգելի պարոն Փաշինյան, եթե դուք վերադառնաք եւ լսեք իմ լայվի սկզբնամասում հնչեցրած երաժշտությունը, ապա դա Կոմիտասի կռունկներ։ Մենք գիտենք Կոմիտասի կյանքը, գուցե դուք չգիտեք, կարող եք բացել, կարդալ,
կամ ասեք ձեզ պատմեն։ Եվ մենք գիտենք, որ Կոմիտասի ցավը մենք ազգով ապրում ենք Եղեռնի ցավը։ Եվ գիտեք, երբ որ ես նվագում եմ Կոմիտասի կռունկը, իհարկե մշակված տարբերակով, հեշտացված գուցե տարբերակով, որովհետև ես պրոֆեսիոնալ դաշնակահար չեմ, չգիտես ինչու իմ աչքի առաջ եք գալիս դուք։ Որովհետև ես ձեզ համարում եմ նեոերիտ թուրք, ով եկել է հայոց մեծ Եղեռնը իր ավարտին հասցնելու։ Պարոն Փաշինյան, դուք նեոերիտ թուրք եք ու ձեռքին յաթաղանի փոխարեն այլ գործիքներ։ Եվ այս եղեռնագործությունը, որը դուք իրականացնում եք այսօր մեր հայերի հայրենիքում, չի ներվելու։ Եվ դուք չպետք է ունենաք այդ հնարավորությունը, այդ եղեռնագործությունը ավարտին հասցնելու համար։ Իհարկե մի փոքր ես կշփոթվեմ գուցե նվագելուց, որովհետև այսպես հիմնական ես իմ համար եմ նվագում, բայց թույլ տվեք, այսպես իմ տարբերակով, ձեզ նվիրել Կոմիտասի կռունկը և թող այն ղողանջները, եկեղեցու զանգերը, որը հնչում են երաժշտության մեջ, ազդեն ձեր ենթագիտակցության վրա և ստիպեն, որպեսզի դուք վերադառնաք կյանք, որպեսզի դուք դուրս գաք նեյրոլինգվիստիկ ծրագրավորումից։ Լավ եղեք։